Հարկ մեր Տեր Հիսուս Քրիստոսին Աստծո ժողովուրդ, այսօրվա մեր սերտողության թեման սկսվում է Մատթեոս 6-րդ գլխից, ուսուցում ողորմության շուրջ։ Հիսուս Քրիստոսը այս կոնտեքստով մեզ սովորեցնում է, թե ինչ տեսակի ողորմությունն են ընդունելի Տիրոջը, որի մեջ կանդրադառնամ 2 կամ 3 գլխավոր կետերի վրա։ Մատթեոս 6:1-4 Զգույշ եղեք, որ ձեր ողորմությունը մարդոնց առջև չնեք անոնց երևնալու համար, եթե ոչ վարձեք առնի ձեր հորմեն, որ երկինքն է։ Ուստի երբ ողորմություն կնես, առջևդ փող մի ընչեցներ, ինչպես կեղծավորները ժողովարաններուն ու փողոցներուն մեջ կնեն, որպեսզի մարդոսմե փառավորվին։ Ցուցամոլաբար մի արա մարդկաց ցույց տալով, հապա ծածուկ արա, որ Աստված տեսնի։ Ճշմարիտ կսեմ ձեզի, անոնք իրենց վարձքը առած կլան, իսկ դուն երբ ողորմություն կնես, ձախ ձեռքը թող չգիտնայ այդ ձեռքիդ ինչ տալը, որպեսզի քու ողորմությունդ գաղտուկ լա, եւ քու հայրդ, որ գաղտուկը կտեսնե, քեզի այտնապես հատուցում պիտի ընե։ Նախ Աստծո ժողովուրդ, այսօր շատ եկեղեցիներում խախտել են ողորմության գանձանակի տեղադրումը, որ շատ կարևոր է, որ 4-րդ թագավորաց 12-րդ գլխում Հովաս թագավորի ժամանակ Հովիդիա քահանայի ձեռքով սարքած գանձանակը, որ սարքեցին ու դրեցին տաճար մտնող դռան աջ կողմի վրա, որ բոլոր իրենց ցանկացած նվիրատվությունները պիտի այդտեղ ձգեին ծածուկ, մարդիկ մարդկային ու դիվային օրենքներ ընդունելով ու ներմուծելով, որը աստվածաշնչյան չի եւ շատ մանուկ քրիստոնյաների կգայթակղեցնե, գանձանակը փոխել են տոպրակների կամ չգիտես ինչ ամանների, ժողովրդի առաջ պտտեցնելով ստիպում են, որ մարդիկ տեսանելի ողորմություն անեն ու մարդոսմե փառավորվեն, եւ շատ ժողովուրդներ գայթակղվելով դրանից թողում ու հեռանում են եկեղեցիներից։ Սիրելի Աստծո ժողովուրդ եւ հովիվներ, սթափվեք եւ այդ շնչավոր ու դիվային օրենքը հանեք ու գանձանակը տեղադրեք տաճար մտնելու դռան աջ կամ գոնե ձախ կողմի վրա, որտեղ արմարա, որ մարդիկ ծածուկում գցեն իրենց ողորմությունները, որ հայրը ծածուկում տեսնի ու այտնապես հատուցում անի։ Ուրեմն մենք պիտի անենք ծածուկ, մենք մեր գանձանակների տակը գուբկաներ ենք դրել, որ հանկարծ կոպեկը չընկնի եւ մարդկանց ուշադրությունը հրավիրի այդ գցողի կողմը, ամեն։ Դուք էլ երանելի կլինեք, եթե մարդոնց առջև ցույց տալով չգցեք, ինչպես են աղքատ կինը 2 լումա գցեց եւ իր անկեղծությամբ հաղթեց այն շատ քցող փառասեր հրյաների վարձքերին։ Նա ավելի շատ վարձատրվեցավ Տիրոջ կողմից, քան թե ցուցամոլաբար գցողները։ Եվ դուք գցեք այնքան, ինչքան ձեր կարողությունն է։ Պողոս առաքյալը կսե Աստված հոժարակամ ու սրտանց տվողներին կսիրե, թեկուզ 10 դրամ կգցես, սրտանց կգցես, Աստված է 10 տեղ են ուրիշների գցած 100,000-ի չափ կարողա վարձքեր տա քեզի։ Սրտանց արեք ձեր կարողության չափով եւ հոժարակամ։ Եվ մի ձգտեք, որ մարդիկ տեսնեն, որպիսի դուք մարդկանցից չփառավորվեք եւ դժոխք գնաք աստվածային վարձքերից զրկվելով։ Երկրորդ կետը, որը գրված է 2-րդ համարում, ուստի երբ որ ողորմություն կնես, առջևդ փող մի հնչեցներ, ինչպես կեղծավորները ժողովարաններուն ու փողոցներուն մեջ կնեն, որպեսզի մարդոսմե փառավորվին, հենց սա էր, որ դու անում ես, որ մարդը տեսնի, մարդը քեզ փառավորի, բայց դու արա ծածուկում, որ հայրը տեսնի, եւ ծածուկում հայրը փառավորվի, այն չիմացածի կողմից, որ չիմանում ուր կեայեք այդ ողորմությունը, եւ քո հայրը քեզ հայտնապես հատուցում կնե։ Ճշմարիտ կսեմ ձեզի, անոնք իրենց վարձքը առած կլան։
Իսկ վերջի կետը 4-րդ խոսքում, որպեսի քու ողորմությունդ գաղթուկ կլա եւ քու հայրդ որ գաղթուկ կտեսնե քեզի հայտնապես հատուցում պիտի ընե։ Գաղթուկ արեք Աստծո փառքի համար, ոչ թե տեսանելի անում եք, որ մարդկանցից փառավորվեք։ Ինչպես հիշեք 3-րդ թագավորաց 17-րդ գլուխ 10-16-ին աղքատ որբևայրի կինը, որ Եղիային առաջ ասավ դու գնա առաջ բեր ինձ, նոր նրանից հետո կտեսնես ինչ հրաշք կկատարվի։ Եվ ասեց, որ ամանիցը ալյուրը պիտի չպակասի ու սափորիցը յուղը։ Եվ Աստծո ժողովուրդ այն Սարիփթա քաղաքի որբևայրի կինը, որ 3-րդ թագավորաց 17-ի 10-16-ում գրված է, հավատքով հեթանոց լինելով ավելի մեծ ողորմած սիրտ ուներ, քան թե սուտ հրեաները։ Գնաց բերեց ու առաջի շոթը տվեց Եղիային եւ ասոր հրաշքը կատարվեցավ, որ ինչպես գրված է Պողոս առաքյալի նամակներում, որ ակայացիները իրենց նեղության մեջ Կորինթացիս 8-րդ գլուխ, 2-րդ Կորինթացիս 8-րդ գլուխ, իրենց նեղության մեջ առատաձեռնության մղվեցան եւ իրենց ծանր աղքատության մեջ ուրախության ապրեցին եւ Աստված օրհնեց։ Այդպես էլ այս կինը իր նեղության մեջ առաջինը տվեց Աստծո ծառային, ասեց մենք այսօր մեռնենք, թե վաղը մի աշիվա։ Դու Աստծո ծառան ես, Աստծո գործը թո աճի, բարգավաճի, Աստծո քարոզչությունը առաջ գնա, մեկը մենք մեռնելու ենք, թե այսօր, թե վաղը։ Բայց Աստված տեսնելով կնոջ այդ անձնուրած ողորմությունը 3 տարի ու 6 ամիս սով էր Սամարիայում, բայց այս կնոջ ողորմատության շնորհիվ Աստված օրհնեց, ամանիցը ալյուրը չպակասեց ու սափորիցը յուղը։ Հիշեք, որ դու ծանր քո աղքատության մեջ Տիրոջ փառքի համար, Տիրոջ ճշմարիտ սուրբերին, ոչ թե կեղծ կրոնավոր սատանայի զավակներին ու սատանայի գործին, Տիրոջ գործին, որ դու չես զոհաբերում, անում ես, Աստված օրհնելով օրհնելույա, որը գրված է 2-րդ Կորինթացիս 8-2-9-ում, 9-6-ից 7-ում, որ անոր առատապես կցանի ու հոժարությամբ առատապես էլ կհնձի Աստվածանից։ Եվ գործ կառաքելոց 4:32-35-ում գրված է, որ անոնց մեջ կարոտություն քաշող չկար, որտև նրանք ամենքը տուների եւ ագարակների տեր լինելով ծախում էին եւ ծախվածի գինը բերում դնում էին առաքյալների ոտքերի տակը եւ բոլոր կարիքներին առաքյալները անաչառ ամեքի կարիքների իմանալով հոգում էին անաչառ եւ Աստված էր փառավորվում հասարակած կյանքի մեջ, բայց այսօրվա հասարակած կյանքը 99% բացակայ է եկեղեցիներից, դրա համար էլ եկեղեցիները ընկել են գաղճ մեռած վիճակների մեջ։ Աստծո տան հովիվը պիտի հասարակած ապրի, հովի ունեցած ամեն ինչը պիտի ծառայի հոտի ամենաաղքատ ու տկար գառնուկին, ամեն։ Սա է Աստծո հիմնած առաջի դարի եկեղեցու վարդապետության օրենքը։ Թո Տերը փառավորվի, այսքանով ավարտենք ողորմության թեման։ 5-ից 15-րդ խոսք ուսուցում աղոթքի շուրջ։ Երբ աղոթք կնես, կեղծավորներու նման մի ըլլար, որոնք կսիրեն ժողովարաններուն մեջ ու հրապարակներու անկյունները կայնելով աղոթք կնել, որպեսի մարդոնց երևնան։ Ճշմարիտ կսեմ ձեզի անոնք իրենց վարձքը առած կլան։ Աստծո ժողովուրդ, երբ դու աղոթք ես անում, որպեսի մարդիկ տեսնեն, թե դու ճարպիկ աղոթող ես, որ քեզ փառավորեն, վայ քեզի։ Դու այնպես աղոթք կարա, որ հրաշք կատարվի ու Տերը փառավորվի եւ աղոթողը թող ցածրանա ու անարգվի եւ ոչնչանա եւ մանուկ քրիստոնյաները փառավորեն հորը։ Ասիկայա ճշմարիտ աղոթքը։ Եվ դու այդքան էլ մարդկանց առաջ շատախոս մի եղիր, որ մարդիկ տեսնեն, թե քո շատ աղոթելովն է։ Դու հիվանդի վրա մատ Հիսուս Քրիստոս անունը հրճակես, պիտի դևը չքվի, որտեվ Հիսուս անունն է բուժում հիվանդին, եւ Իսրայելի Աստվածը պիտի փառավորվի։ Իսկ երբ Տերը մեզ պատվիրեց, որ անդադար աղոթենք, շարունակաբար աղոթքի մեջ արթուն կենանք,
Գիշեր ցերեկ աղոթենք, սա արդեն անհատական աղոթքն է, որ դու քո ներքին սենյակում մտիկ ուզես 10 ժամ աղոթի ճգնավորների նման, բայց պաշտամունքում մարդկանց ներկայության մեջ դեռ դու չաղոթած Տերը գիտի, դու շատ աղոթք ես անում, որ մարդիկ տեսնեն, ինչ գրագետ բառեր ունես ու քեզ փառավորեն ու քեզի հույս դնեն, քեզի նայեն։ Դրա համար ժողովրդի մեջ կարճ եւ համառոտ աղոթեք Տերներ այս եղբոր մեղքը բժշկե անոր ցավը։ Հիսուս դու մեզ իշխանություն ես տվել դևերին անելու ամեն ցավ բժշկելու։ Վերջ, կարճ աղոթք Դիրո մի հավատքով Աստծո խոսքը պարսատիկ աղոթքի մեջ, հարվածի գողիաթի ճակատին, եթե Տերը Դավիթների կամ այդ Հովվի հետ է, կարճ ժամանակից հետո աղոթքը պատասխանա ստանում եւ Իսրայելի Աստվածն է փառավորվում եւ տվյալ Հովիվն էլ ասում է փառքը Տիրոջն է, երբեք ձեր աչքերը չսևեռեք իմ նման ոչնչին, ամեն, բայց ով երկարացնում ու շատացնում է աղոթքը նա շատացնում է, որ ժողովրդի ուշադրությունը իրեն վերագրի, ամեն, ծածուկում բա ինչի չես աղոթում, ով սնոտի Հովիվ, քո ներքին սենյակում մտի ժամերով հարաբերվի, ազդվի Աստծուց, որ կարած Տիրոջով ազդես ժողովրդի վրա, ամեն։ Ուրեմն սա էր, որ ոչ թե Տերը միտեղ ասում է անդադար աղոթք կարեք, շարունակաբար աղոթք կարեք անոր մեջ արթուն մնալով գոհության, բայց ես մյուսներն ասում է շատախոս մի եղեք։ Շատախոս մի եղեք մարդկանց առաջ աղոթելով, որ ձեզ փառավորեն, ասիգա էր նրա միտքը, ամեն։ Իսկ դու երբ աղոթք կնես, մտիր քո ներքին սենյակը, սա արդեն առանձին աղոթն է։ Եվ դուրդ գոցե ու աղոթ կրե, դուրդ փակա ամեն հարցակվող մտքերի դեմ։ Հիշեք, երբ Աբրահամը զոհը դրեց զոհասեղանի վրա, չար թռչունները, գիշատիչ թռչունները հարցակվեցան, որ զոհը տանեին, որ այդ զոհը չայրվեր ասոկրակով եւ Աստծուն հասներ որպես անուշահոտ պատարակ։ Դրա համար էլ Աբրահամը արթուն կեցած քշում էր։ Դրա համար երբ մտնում ես սա սենյակի դռան հետ չի, թեկուզ հաճելի է փակ սենյակում աղոթես, որ չխանգարեն քեզի երկար անդադար աղոթելուց։ Ուրեմն երբ կմտնես փակիր հոգսերի դուռը, փակիր ցավերի, կարիքների բոլոր այն բարդ հոգսերի դուռը, որ զանգեր են տալիս, որ խանգարեն քո երտնային հոր հետ հարաբերվելուց։ Անջատիր, հոգսերի հանդեպ անհասանելի դարիր, հասանելի դարիր միայն քո երտնային հոր հետ և հսկիր այդ կապը, որ ամուր մնա և քո հայրը հայտնապես, որ տեսնի, քեզի բոլոր հոգսերիդ պիտի պատասխան տա, որտև գրված է Սաղմոս 34:15-ում, որ Տիրոջ աչքերը անոր զավակների վրա է, գիշեր ու ցերեկ և նրա ականջները բաց է անում ծաղաղակին, թե այսօր իրեն զավակները իրենից ինչ կուզեն։ Կամ 50:15 Սաղմոս, նեղության օրում ինձի կանչե, ու ես կազատեմ ու դու ինձի փառք կտաս։ Առաջի Հովանու 3-րդի 20-22-ը հաստատում է, եթե մեր սրտերը մեզի մեղքի համար չմեղադրեն, բերաններիցս հելացը Աստված կկատարի, ամեն։ Իսկ Եսայի 59:1-2 ասում է, Տիրոջ ձեռքը չի կարճացել ձեզ օրհնելուց ու բժշկելուց, և նրա ականջը չի խլացել ձեր աղոթները լսելուց, այլ ձեր մեղքերն են բաժանում ձեր և ձեր Աստծո մեջտեղը, և ձեր մեղքերը փակեցին նրա երեսը ձեզանից, որ ձեր աղոթները չլսվի, ամեն։ Ուրեմն Եսայի 59:1-2, Սաղմոս 66:18 ասում է, եթե սրտիս մեջ անօրինեություն տեսնեի, Տերը իմ աղոթքը չէր լսի։ Եթե Տերը չէր լսի, էլ ինչ ես մտածում պատասխանի մասին, ամեն։ Չի լինելու պատասխան, որտեղ մեղքը կտրել է մի քանի տեղով քո երկնային հոր հետ եղած հարաբերությունը, մեղքերը դուրս վռնդի, շղթատ ապահովի, կապը տամրացրու և հասանելի դարի երկնքի Աստծո համար, այն ժամանակ բերանիցը դուրս եկածը կատարվածա Տերոջ փառքի համար, ամեն։ Թո Տերը փառավորվի։ Իսկ դու երբ
աղոտ կնես, մտիր քո ներքին սենյակդ, դուռդ գոցե եւ աղոտ կրեք քո հորդ, որ գաղտուկ կգտնվի եւ քո հայրդ, որ գաղտուկ կտեսնե, քեզ հայտնապես հատուցում պիտինե։ Գաղտուկ, ծածուկ, որ մարդը չի տեսե քո հոգսը ում համար ես օգսանում, են տկար եղբոր, եթե չի տեսե տղկարը կբժշտվի ծածուկում բուժվելա, հորը կփառավորի, չգիտի ով աղոթե, եւ դու էլ որ ծածուկում ես աղոթե, ծածուկում կփառավորես հորը, որ քո աղոթքին պատասխան տվեց եւ Իսրայելի Աստվածը փառավորվեց, ամեն, չկա մարդ ստեղ։ Երբ աղոտ կնեք հեթանոսներու պես շատախոս մի լակ, այս կետն էր, որ ասեցի, վասնզի կկարծեն, թե իրենց շատ խոսելուն համար պիտի լսվին, ուրեմն անոնց մի նմանվիք, ով ուզում է մարդկանց առաջ, հեթանոսները փառասեն են, ծածուկում չեն աղոթում, բայց մարդկանց առաջ ցույց կտան, թե շատ են աղոթում այդ մարդկանց համար, որ այդ մարդիկ կույր իրես փառավորեն, իրեն ցույց դնեն, բայց գիրքը կսե, անիցյալ լինի իշխանի բասկին ապավինողը, օրհնյալ լինի Տեր Եհովային ապավինողը, ամեն։ Ուրեմն անոնց մի նմանվիք, վասնզի ձեր հայրը ձեզի պետք եղածը գիտե, դեռ դուք իր մեջը խնդրած, ուրեմն այսպես աղոտ կրեք դուք։ Աստծո ժողովուրդ հասանք հայրմերը, որի մեկնությունը շատ սխալ է մեկնված եկեղեցիներում, ուշի ուշով ուշադիր լսեք, որ հայրմերը հինը անելու Քրիստոս ակնելու մկրտության աղոթք էր։ Ոչ թե հայրմերը ամենատ են, հաց ուտելուն հայրմեր են ասում, հիվանդի վրա հայրմեր են ասում, կարիքի դեպքում հայրմեր են ասում, ոչ, հայրմերը իրական հինը հանելու Քրիստոս ակնելու եւ Սուրբ Օգուց կառավարվելու համար աղոթքա, որ առաքյալներին ասեց սա է կարևոր աղոթքը, ատիկա արեք մնացածը իրան կկատարվի, ամեն։ Ով հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լա, ուշադիր, եթե դու մեկին հայր ես անվանում, ուրեմն դու նրա անազանդ որդին պիտի լաս, եւ քո հայրը իր բերանից ինչ որ ասելա պիտի կետարկետ կատարվի, ամեն, որպիսի հայրն էլ քո խնդրածքը կետարկետ կատարի, ինչպես Հիսուս ասեց, հայր, ես գիտեմ, որ դու միշտ լսում ես ինձ, որովհետև ես միշտ հորը հաճելի եղած բաները կնեմ ու կխոսեմ, ամեն։ Ուրեմն եթե հայրը Աստված մեր հայրն է, ուրեմն դուք անոր որդիներն եք, ուրեմն նա ինչ որ ասելա, հին եւ նոր կտակարանում, մարմնի հոգու սրբությանը վերաբերվող բոլոր սուրբ բարոյական օրենքը, ինչը Հիսուսը կատարեց, պարտավոր են կատարելու նաեւ հնազանդ որդիները մենք։ Ու այն ժամանակ կասենք, այո, հայր, դու մեր հայրն ես։ Քու կամք, ուրեմն քու անունը սուրբը լա։ Նրա անունը հավիտյան սուրբ է, նրա անունը երբեք չի պղծվե, ոնց սուրբ պիտի ըլլա մեր մեջ, եւ նա գա մեր մեջ, հինը հանել տա ու Քրիստոսը հագցնի, այդ ժամանակ նրա անունը մեր վրա ու մեր մեջ սուրբ կլա, եւ մեր նման ասո որդիներով հայրը կփառավորվի, ամեն։ Իսկ շատ քրիստոնյաներ ասում են հավատացյալներ ենք, բայց պիղծ կյանք ապրելով հորը հայոյել են տալիս։ Դրանք հոր զավակները չեն, հոր թշնամի սատանայի զավակներ են, եկել են հոր անունը պախարակելու։ Քու թագավորությունդ գա, քու կամքը տլա, ինչպես երկինքը, նույնպես երկրի վրա։ Քու թագավորության կամքը, թե քու թագավորության մեջ, ինչպես բոլորը պիտի հնազանդ լինեն քե, ինչպես երկնքում հնազանդ են հրեշտակներն ու սուրբերը քե, այդպես երբ հինը անեն Քրիստոս ակնենք, թագավորության զորությունը, հնազանդության հոգին կգա սուրբերի վրա, եւ նրանք առանց Սուրբ Հոգու հրամանի տեղաշարժ չեն լինի, ամեն, սա էր դրա խորհուրդը, որ Տեր հինը հանում ես քեզ ակցրու, որ քո թագավորության մեջ իմալ բոլորը հնազանդ են լինելու քո հրամանին, եւ ինչպես երկնքում հրեշտակները, այնպես էլ մենք երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը
մեր ամենօրյա հացը այսօր ալ մեզի տուր եւ մեզ ները մեր պարտքերը ինչպես մենք ալ կներենք մեր պարտապաններուն ու մեզ փորձության մի տանիր հապա չարեն մեզ ազատե քանզի քուկդ է թակավորությունը զորությունը ու փառքը հավիտյանս ամեն Աստծո ժողովուրդ թո բոլոր մեղ գործող եւ իրենց հալածողներին ատող մարդիկ հասկանան որ իրենք հայրմեր ասելու իրավունք չունեն որ ասում են ում չներելու ոգիով գերված են Բոլոր հայրմեր ասողները պիտի քննեն իրենք ներման հոգի ունեն որ ասում են եթե չեն ասում եթե չունեն ուրեմն թո հայրմերը չասեն որտեվ նրանք ստի հոր զավակ են դառնում մեկ սուտել են գործում տերները մեր մեղքերը ինչպես մենք արդեն ներել ենք մեր դեմ մեղանչողներին ուրեմն ում մեջ գործում ան ներման սիրո հոգին եթե սիրես կներես եթե ներես կսիրես ողակալ չես լինի Ինչպես Պողոսը կսե Տիմոթեոսին Տիրոջ ծառան պետք չէ վիճի հապա նա ամենում պիտի լինի ներող ողջ պահող ամեն հեզա հոգի լինի սովորեցնող ամենում ներող ողջ պահող ողակալ մարդը իրավունք չունի հայրմերն ասի որտեղ նա ստության հոր զավակա դառնում չներելու պատճառով իսկ այստեղ գրված է մեզ ները մեր պարտքերը ինչպես մենք ալ կներենք մեր պարտականներուն դե դրա համար էլ Մատթեոս 5:23-24-ում ինչ ասեցին չներող ծառային զոհդ աղոթքդ ընծակ թող սեղանի առաջ գնա հաշտվի այն չներված մարդու հետ որ վիավորելա ու դու խաղաղություն չունես նոր երբ կհաշտվես եկուր աղոթքը տարա որ ստության հոր զավակ չդառնաս որովհետև Հովհաննես 8-ում գրված է ան որ սուտ կխոսե բուն իրեններից կխոսե որտև նա ստախոս է եւ ստախոսների հայր ամեն ու մեզ փորձության մի տանիր հապա չարեն մեզ ազատե քանզի քուկդ է թակավորությունը ուշադիր զորությունը փառքը ամեն բանը քուկդ է եւ ամեն բարի բանում դու պիտի փառավորվես ամեն սուրբ բարի մարդկանց բերանով ամեն վասնզի եթե դուք հենց տեսեք հայրմերի վերջում կենտրոնացնում ա կրկին ներման վրա Եթե դու ներման օքին չունես, ուրեմն հայրմերը չաղոթես, չի ստանալու, չի լսվելու, մեղքի պատճառով Աստծո ակաժները փակա ով կույր, դու հայր ես անվանում, բայց հայրը սիրո հայր էր, ոչ թե ատող ու սպանող, դատող ու բամբասող, էս շուրթերով հայր չանվանես, սուրբ ներող ու սիրող հորը, ամեն որ դու նրան հայր ես անվանում, որդին հոր վարքագիծը ցույց տվեց խավար աշխարհին։ Դու էլ նույն որդու շավիղների մեջ քայլող ես, նույն վարքագիծը ցույց ես տալիս, որ տեսնեն հայրը քո վրա իրոք սուրբ է, ու ինչ որ հայրը ունի տվել է քեզ, որ դու տաս ուրիշներին, ու Իսրայելի հայր Աստվածը փառավորվի։ Էդենց ես։ Ասի հայրմերը, եթե ոչ, դու այդ հայրմեր ասելով քո մեղքերի վրա մեղքեր ես կուտակում։ Վասնզի, եթե դու գներեք մարդոնց իրենց անցանքները, ձեր երտնավոր հայրն ալ ձեզի պիտի ները, իսկ եթե դուք չներեք մարդոնց իրենց անցանքները, ձեր հայրն ալ ձեզի պիտի չները ձեր անցանքները, ուրեմն ներման պայմանը ներումն է, եթե դու ներում ես աղերսում, հիշի են չներող ծառայի դրվագը, դու ներել ես բոլոր քեզ հալածողներին ու քո մազոլները տրորողներին, ոչ թե քե գովողներին ու գովերգողներին, քավլիցի, դա չէ, հեթանոսներն էլ իրենց փող տվողներին, գովողներին, գովերգողներին կսիրեն ու կփառաբանեն, իսկ աստվածային սերն անիկա է, որ սիրես քե հալածողին, սիրես քե չարացրողին, որ եկել են քո ռենգեններն են անում, իրոք դու կյանք ունես, փրկված ես թե կորած, ամեն, այ դրանց մենք պիտի սիրենք, ինչպես Հովաբը ասեց Դավիթին, ասավ այ ես հիմա հասկանում եմ, որ դու մթամ շեղված ես, էլի, սիրում ես քե ատող սպանողներին և ատում ես քեզ սիրողներին ու փրկողներին, այո, Դավիթը ճիշտ էր, հոգևոր մարդը պիտի սիրի իրեն ատողին, խաչողին,
իրեն երկնքի համար պատրաստողին, որ դու ասեն իրոք, որ մեզ կարում ես ներես ու սիրես երկնքի քաղաքացի ես, բայց ով չի կարում հալածողին ների ու սիրի, մենակ սիրում է իրեն գովերգողներին, այդ գովերգողները քեզի կործանողներ են, մի թող որ քեզ գովերգեն, ամեն մարդ ասում է իրեն գովող բերանը թող փորձի, ինչ նպատակի համար է եկե ու գովերգում, թողել է Հիսուս Քրիստոսին, իր տակի ավանագներին է գովերգում, այ կույր եւ թշվառ Աստծո ժողովուրդ, արթնցեք, ոչ թե իշխանքին փառաբանեք, որ մենք Հիսուսի տակի անպիտան ավանագներն ենք, հապա մեր վրա նստած Քրիստոսներին փառավորեք, եթե իհարկե կա, եթե չկա, թողեք գնացեք այն հոտի մեջ անդամագրվեք, որտեղ ալ Քրիստոսն է թագավորում, մարդը չկա, ամեն փառքերը թող Քրիստոսին լինի։ Երեսի ամոթն ու անարգանքը հովիվներին, որոնք խոսքը կքարոզեն, փառքն ու պատիվը, հովվի վրա նստած, հովվին հագած Քրիստոսին թողը ամեն։ Փառք Տիրոջը։ Ուսուցում ծոմապահության շուրջ 16-ից 18։ Երբ ծոմ կպահեք, կեղծավորներու պես տրտմերս մի ըլլակ, քանզի իրենց երեստերը կավրեն, ուրիշ թարգմանության մեջ գրված է կայլանդակեն, ուշադիր սա, որպեսի մարդոնց երևնան, թե ծոմ կպահեն։ Ճշմարիտ կսեմ ձեզի, անոնք իրենց վարձքը առած կլան, բայց դուն, երբ ծոմ կպահես, գլուխը տոցե, երեսը դլվա, որպեսի մարդոնց ծոմ պահողի պես չերևնաս, հապա քու հայրդ, որ գաղտուկ տեղը կգտնվի, քո հայրդ, որ գաղտուկ կտեսնե, քեզի հատուցում պիտի ընե։ Աստծո ժողովուրդ կարևոր կետեր կան, նախ ծոմերի համար, որին կանդրադառնանք մի քանի գլուխ այն կողմ, Հիսուս Քրիստոսը պատվիրեց, որ մանուկ քրիստոնյաները, հարսանիքի տղաքը, ծոմ պահելու իրավունք չունեն, եւ այդպես էլ արեցին առաքյալները մինչև Պենտեկոստե ոչ միտեղ գրած չի, որ Հիսուսի առաքյալները ծոմ էին պահում։ Պենտեկոստեի մկրտությունից հետո, երբ հին անեցին Քրիստոսական, այդ ժամանակ նոր ծոմ պահեցին եւ բազում դիվահարներ ազատագրվեցան եւ Հիսուսն էլ ասաց այս տեսակ դիվահարը հիմա չեք կարա բուժի, սա կլինի ծոմով եւ աղոթով, չասավ գնացեք ծոմ եւ աղոթ պահեք կբուժվի, ինքը բուժեց, ասավ տեսեք ես արդեն ունեմ ծոմի ասակ, հինը հանած ու աստվածային զորություն նակած եմ, երբ Պենտեկոստի օրը դու էլ հինը հանեք եւ աստվածային զորություն նակնեք, այն ժամանակ ուզեք թե չուզեք կթուլացնեք այս մարմինը ծոմերով, հոգու կերակուրը շատ կուտեք կզորանաք եւ բոլոր դիվային զորքերին ինձանով կհաղթեք։ Ուրեմն հոգևոր մանուկը, եթե նա հարսանիքի տղայա ծոմն ինչի մար պահի, քանի ձեր հին մարդը կա ծոմ պահելու իրավունք չունեք, հենց պահեցիք կասեք Կարեն դու ինձ պարտական ես, ես քո մար ծոմ եմ պահե որ դու զորանաս, ես խորեմ ձեր եսը, թաղեմ դրան, քանի անարգանքի գերեզմանոցում չթաղվի ձեր հին մարդը, նորը չհագնեք, դու եթե ծոմ պահեք, ձեզ կփառավորեք։ Դրա համար արթնցեք, իսկ հարսանիքի տղաքը երբ չափած դառան, նա գնաց երկինք եւ նոր թուլատվեց Պենտեկոստեից հետո ծոմ պահեցին։ Այդպես էլ այսօր հոգևոր մանուկները, եթե մանուկ են էլ ծոմից չեն հասկանում, ինչի մար են ծոմ պահում, սիրելի Աստծո զավակ, երբևիցե մտածել ես սոված ստամոքս ունենալումն է պետք։ Աստված ձեր սուրբ սրտին է նայում, ոչ թե սոված ստամոքսին։ Այո, ստամոքսի սոված թողելը պետք է, հոգևորությանը նպաստում է, որ մարմնի կերակուրը քիչ մտնի, հոգու կերակուրը շատ մտնի, որ մարմինը թուլանա, հոգին զորանա, ու դևերը խարխափած փախչեն, ոչ թե դու մեղքի մեջ ես ասում ես ծոմ պահեմ կբուժվեմ, չես բուժվի, դու որ մեղքի մեջ ես գնաս զղջա, տառապանքի անարգանքի գերեզմանոցում թաղին մարդդ, որ այն ժամանակ նոր ծոմ պահես, քիչ կերակրես մարմինը, շատ կերակրես հոգիդ, զորանակ ու Տիրոջ փառքի համար գործեր կատարեք։ Ուրեմն ուշադիր Աստծո ժողովուրդ, Ղևտացիների ստեղ գրված է, քանզի իրենց երեստերը կավրեն։ Երեմիա 41-ի 4-ից 7-ում գրված է,
կեղծ ծոմապահողների մասին, որ նրանք պահեցին այդ ծոմերը եւ Նաթանայի որդի Իսմայելը բռնեց ու մորթեց դրանց, սպանեց, որ իշենք հոբը երբ ծոմ պահեց, քուրձումոխի ռակավ, գլուխը թրաշեց, նա մորուքը չէր թրաշե, որ շատ անգամ հասուն հովիվները չեն գնում երբևիցե, որևիցե մի Աստծո որդի կա, որ անմորուք է եղել։ Հիսուսը մետեղ կա, որ անմորուք է եղել։ Ղևտացիս 21-ի 4-ից 5-ը, երկրորդ Թագավորաց 10-ի 4-ից 6-ը, ապացուցում է հրյան, իսկական հասուն հավատացյալը, եթե մորուքը ածելում ու սափրում է, պղծում է իրեն եւ իր Աստծո պատկերը։ Գնացեք արթնցեք, Աստված պաշտության կերպարանքը, որ երկրորդ Տիմոթեոս 3-ի 5-ում գրված է, որ ասա փախե անոնցմ է, որոնք Աստված պաշտության սուրբի կերպարանք ունեն, բայց անոր զորությունը ուրացած են։ Բայց այսօր համ զորությունն է սատանան տարե հասուն հովիվներից, անունով ասուն հովիվներից, համ էլ Աստված պաշտի սուրբի կերպարանքը, քույրերին կորդորեն քույր, դու իրավունք չունես աշխարհին նմանվես, հումքերը տանես, քսվես, մազերդ կտրես ու ներկես, բայց մեկ քույր իրավունք չունի, լինի ասա, բա ինչի համար ես մորուքդ սափրե, այ հովիվ, մազերդ աշխարհի ձևի կտրե ու թրաշե, որ իրավունք չունես որպես Ղևտացի, Եզիկել 44-ում է գրված, մազերդ սափրելու։ Այսօր շատ հովիվներ սափրում ու թրաշում են գլուխները։ Գնացեք Ղևտացիս 21 եւ 19-րդ գլուխները կարդացեք, Ղևտացին հասուն հովիվը պիտի Աստված պաշտի սուրբ կերպարանք ունենար։ Սա չի վերաբերվում հոգով մանուկներին, բոլորը չէ որ մորուքներ կունենան։ Ինչպես մանուկը երբ ծնվում է, նա փոքր ասակում նրա երեսին մորուք չի բուսնում, երբ հասունանում է, որպես չափահասության խորհրդանիշ, նրա երեսին արդեն սկսում է մորուքը բուսնել։ Ով Աստծո ժողովուրդ, սա հոգուց հայտնություն է եղել իմ նման ոչնչին, որ ես հասկացել եմ, որ իրականից բոլոր հոգով ասունները, որոնք հովիվներ ու եպիսկոպոսներ են, ու շատ սուրբեր, օրինակ հոգեգալշչյանների հիմնադիր Բեդաժը, որ իրենց երեսներից մեկը նկարը ցույց տվեց, բերես ցույց տվեց, որ Պողոսի նման մորուք է ունեցել ու կատարել է այն գործերը, որ Պողոսն է կատարել։ Սատուսում տարը, որի երեսը փայլում էր արեգակի պես, Սմիթը, Օսվալդ Սմիթը, որ օծված սուրբեր են եղել, բոլորը ունեցել են Աստված պաշտի սուրբի կերպարանք չկտրված մորուք։ Դե գնացեք ու արթնցեք, սատանայի ծառաները մորուք չունեն, աշխարհի պիղծ կերպարանք հագած սատանայի ստրուգները, շատ հովիվներ էլ, որ եղբոր երեսին մի քիչ մազը բուստում են, նշանակում են, հաղորդությունից զրկում են, կույրեր արթնցեք եւ ձեր Աստված պաշտի սուրբի կերպարանքը հագեք, ներսից ու դրսից սրբացեք, ամեն։ Տերը գալիս է սուրբերին երկինք տանելու։ Ուրեմն նույն հրյաները ավերում էին, գրված է, այլանդակում էին, մորուքները սափրում էին, այս Երեմիա 41:4-7 կարդացել։ Դրա համար էլ Աստված թույլ տվեց կեղծ ծոմապահություն արողներին, իրեն Աստված պաշտության երեսը ապականողներին սպանեց Իսմայելը։ Երկրորդը, ուրեմն ձեր ծոմը պիտի լինի ծածուկ, որ հայտարարում եք բոլորին։ Ինչի մարա հայտարարվում հովվի կողմից, որ Կարենը հայտարարել է ծոմ երիտասարդների համար, որ երիտասարդները մեղքերից ազատվեն, փառավորեն Կարենին։ Տրորեմ Կարենին, Կարեննով է, որ պիտի ծոմը հրատարակի, թո Կարենը ծածուկում քուրձումոխ իրաքնի, ինչպես գրված է, երբ ծոմ կպահեն, ճշմարիտ կսեմ անոնք իրենց վարձքը առած կլան, բայց դու երբ ծոմ կպահես, գլուխը տոցե ու երեսը դլվա, մի հովի հետ խոսեցի, ասավ գրված չի, երբ ծոմ կպահես մորուքդ սափրի, գլուխդ օծեն սատանան հասկացրեր էր մորուքդ սափրի։ Ինչ մոլորություն եւ մանուկներն էլ մանկամիտ հավատքով վստահում են ու այդ պիղծ քայլը կատարում են։ Սթափվեք ու գնացեք կարդացեք Սուրբ Գիրքը, ձեր սեփական Սուրբ Հոգու միջոցով սերտեք, ոչ թե հովի մեջի պղծված ոգիով, որ ինքը պղծվել է ու պղծում է բոլորիդ։ Որպեսի մարդոնց
ծոմ պաղողի չերևաս, մորուկը չապականես, չայլանդակես երեսդ, Աստված պաշտի, սուրբի կերպարանքից չզրկես, այնպես պահես, ինչպես շատ սուրբեր պահեցին, հապա քու հորդ, որ գաղտուկ տեղը կգտնվի, քու հայրդ, որ գաղտուկ կտեսնե, քեզի հատուցում պիտի ընե, ամեն, թոտերը փառավորվի, երկնային գանձեր 19-ից 21-ը Երկրի վրա ձեզի գանձեր մի դիզեք, ուր ցեցը ու ժանգը կապականե, ուր գողը պատը, ուր գողերը պատը կծակեն ու կգողանան, հապա ձեզի գանձեր դիզեցեք երկինքը, ուր ոչ ցեցը և ժանգը կապական են, ու ոչ գողերը պատը կծակեն և կգողանան, քանզի ձեր գանձը ուրվոր է, սրտներնի տալ հոն պիտի ըլլա, Աստծո ժողովուրդ, ձեր գանձը ուրվոր է, տեսեք առաջի Տիմոթեոս 6:17-19-ում ինչ կսե Պողոս առաքյալը, դու որտեղ որ գանձ ես դիզում, այն տեղացի ես, երկրի վրա ես դիզում, երկրավոր ու շնչավոր ես, դևերի գործի համարա, երկնքում ես գանձեր դիզում, ըստ էս համարի 5-րդ գլուխ 17-ից 19, այս աշխարհի մեջ հարուստ եղող առաջի Տիմոթեոս 6-րդ գլուխ 17-ից 19 Այս աշխարհի մեջ հարուստ եղողներուն պատվեր տուր, որ չպարտանան եւ անստույգ հարստության վրա հույսերնին չդնեն, կենտանի Աստծոյի վրա հույսերնին դնեն, որ ամեն բան մեզի առատապես կուտավայելելու, բարի գործեն, բարի գործերով հարստանան, առատաձեռն եւ ուրիշների պետույթներուն հաղորդակից ըլլան, Աստծո ժողովուրդ, դուք երկրի վրա գանձեր մի դիզեք, դու ողորմություն ու բարի գործեր, Տիրոջ փառքի համար, Տիրոջ սուրբերի պետքերին հաղորդ լինելու համար, ողորմություններ արեք ու գանձեր դիզեք երկրին վրա, մեկ օր պիտի բոլոր ոսկիներն ու գումարները հանեք ու թափեք մեզնեղության մեջ, որտեվ ատիկայել ձեզ պետք չի գալու, խնդրում եմ ձեզանից արթնացեք ու այդ չար Են անիրավ տնտեսի դրվագը լավ իշեք Ղուկաս 16-րդ գլխի, որ անիրավ տնտեսը անարժանաբար վարվեցավ այդ գումարների հետ, որը հեսա ես ցածրի դրվագներով կմեկնենք ձեզ, Աստված հանդիմանեց նրան, որ նա ողորմություն չեր արե և շտկվեցավ և սկսեց ողորմություն անելով իր ճանապարհը ուղղել։ Ուրեմն մարմնի ճրագը 22-ից 23 Մարմնի ճրագը աչքն է, ուրեմն եթե քու աչքդ պարզ է, բոլոր մարմինդ լուսավոր կլա, բայց եթե քու աչքդ վատն է, անխաղաղ ու չար, բոլոր մարմինդ մութ կլա, ուրեմն եթե քո մեջդ եղած լույսը խավար է, ալ այն խավարինը որչափ է, ամեն, ուրեմն Աստծո ժողովուրդ, եթե իրականից քո մեջ եղած լույսը, որ նայում են աչքերի չար ու խավար ես, ու քո աչքերը պտտեցնում ես, չես կարում երկար նայես են մարդու երեսին, որի հանդեպ խարդախ ես մտածում ու ծրագրավորում, ու դու հավատքի էլ մարդ ես, բա այն խավարից ինչ ես պահանջում, հեթանոսը խավար ու խավարա, բայց դու որ Աստծմով լույս ես, ձգտի լուսով որդիների պես քայլես, լուսով որդիների պես խոսես, նայես ու գործես, ու քո աչքերը քո ներսի հոգու պատուհաններն են, եթե դու խաղաղ լինես, քո աչքերը չես պտտեցնի, աչքերը չես քաշի, պետք լինի ժամերով կնայես այդ մարդու երեսին, իսկ եթե Աստծո ժողովուրդ ձեզ նայող իր աչքերը խլվելեցնում է, փախցնում է, նա խարդախ է, ձերդ կեղծ է, ինչ քաղցր բաներ ու գործեր էլ կառաջարկի չհավատակ, նրա նպատակն է, նա նման է այն որսորդին, որ միսը դրել է թակարդի վրա ու որսալ է ուզում քո հոգին, ամեն, թող Տիրոջ անունը փառավորվի, հասանք Աստված և ստացվածքը 24-րդ գլխից մինչև 34-ը
Շատ կարևոր տեղ է, որ շատ եկեղեցիները ծռմռել են այս համարները, ուշադիր լսեք, որ դուք էլ հանկարծ այդ շեղումների և օտար ուսմունքների ետևե չգնաք։ Մարդը չի կրնա երկու տերոջ ծառայություն անել, վասնզի կամ մեկը պիտի ատե և մյուսը սիրե, կամ մեկում պիտի հարի և մյուսը պիտի արհամարե։ Չեք կրնա ծառայել Աստծոյ ու մամոնային։ Աստծո ժողովուրդ, Պողոս առաքյալը երկրորդ Տիմոթեոս 2:4-5 կսե. Քրիստոսի զինվորը չի կարող այս աշխարհի գործերով զբաղվի, որ իր զորավարին հաճո լինի։ Ամեն։ Նույնը առաջի Կորինթացիս 9-րդ գլխում գրված է, ավետարանի իրական քարոզիչ այս ավետարանից եկած եկամուտով պիտի ապրի։ Այս ավետարանից կալի մեջ աշխատող եզանդունչը մի կապեք Աստծո ժողովուրդ։ Այս ավետարանով պիտի ապրի ավետարանի քարոզիչը։ Ավետարանով սնվի, գիշեր-ցերեկ առնի ու տա, էլ երբ նա կարա թողի ու գնա ուրիշ գործով զբաղվի։ Ինչպես եթե զինվորը թողի իր ռազմաճակատը, որտեղից վարձատրվում ու կերակրվում է, գնա նույն ժամանակում ուրիշ բանվորություն անի, նրան դադի կտա նախարարությունը։ Այդպես էլ ով Քրիստոսի զինվոր հովիվներ, որ դուք 2-3 գործի տեր եք, դարձեք մի գործի մարդ, եթե ոչ դատվելու եք Քրիստոս Հիսուս այեղ դատավորի կողմից, որ դու թողել եք հոտը գելու գազանի ձեռքը ու գնացել եք ձեր որովայնի համար եք աշխատում, բայց այդ հոտից եկած 10-րդն ու ողորմությունը պիտի ծառայեք ձեզ կերակուրի և հանդերձի համար, ինչպես Պողոսը կսե, կերակուր ու հանդերձ ունենալով բավականացեք և արծաթասիրության ետևից մի վազեք։ Սթափվեք, որտև դու չես կարա համ Տիրոջը ծառայի, համ մարմնավոր գործանի, չի լինի, կամ մեկում պիտի հարի և մյուսը արհամարե։ Չեք կրնա ծառայել Աստծոյն ու մամոնային։ Բոլոր չարիքի արմատը մամոնայապաշտությունն է։ Երբ մամոնայի սերը մտնում է մարդու ներքնաշխարհը, Աստծո սերը դուրս է փախչում ըտեից։ Նա չի կարում համ նույն րոպեին, ես փորձել եմ իմ անձնական կյանքում, ես մասնագետ եմ եղել, երբ նստում էի գիրքը կարդալու, երբ պարապ էի, երկնքից գանձերն էր հոսում ինձի։ Մեկ օր նստա կարդում եմ, բաքսի պիտի տեղադրեմ, եկամուտ կա 2 օրում 120,000 դրամ։ Այ քուրեր ու եղբայրներ, ես նստած եմ ընթերցում եմ, որ այն ժամանակ գանձերը պիտի գար, բաքս ու չափ ու ձևն էի անում, հեժան ու թանկ վինտիլներն էի մտքով որոշում, այստեղից կմիացնեմ, որ եկամուտը շատ մնա, այնտեղից կառնեմ, որ ավելի շատ եկամուտ գա իմ գրպանը։ Եվ մի օր հոգին հասկացրեց, որ չես կարա, կամ պիտի բաքսի դրող դառնաս դու, կամ ավետարանի քարոզիչ, լավ իշեք։ Չի կարա ավետարանի քարոզիչը ճշմարիտ երկու գործի մարդ լինի։ Գնացեք քննեք ու կտեսնեք, կամ պիտի գնաս փողի ետևից, կամ պիտի փողը աղբամարես Պողոսի նման, գնաս Տեր Հիսուսի անարատ ավետարանը քարոզող Սուրբ Օգու ետևից։ Ինչպես ոչ մի առաքյալներ իրենց գործով չզբաղվեցան, թողեցին ուրկանները, թողեցին մաքսատունը, թողեցին մաքսապետի գործը և հետևեցին մեր փրկչին, ամեն, և ելան մի գործի մարդ, և բոլոր կյանքերիս ընթացքում, հելավ սայթակումներ մեկ-մեկ, բայց մկրտվելուց հետո ոչ մետեղ չի գրում, որ Պետրոսը նորից գնաց ձուկ բռնելու։ Կամ շատ կույր ավատացյալներ ասում են Պողոսը վրանագործությամբ էր իր հացը վաստակում, կույրեր գրված է, ուրիշ եկեղեցիներից Կողոպտեցյան ասում է թոշակ առա, ձեզի ձրի ծառայեցի, բայց երբ նա գնաց Ակտիղասի ու Պրիսկիղայի տունը, որ այդ համարն են շեշտում, նա պորտաբուժ չէր, պարապորերին հացեր ուտում, ինքել նախկինում վրանագործ էր ելը, Ակտիղասին ու Պրիսկիղային օգնեց, և Աստված իր վրանագործությամբ պարգև օգտագործեց Ակտիղասին ու Պրիսկիղային սարքեց առաքյալ, Ակտիղասն ու Պրիսկիղան թողեցին վրանագործությամբ վաստակելը, սկսեցին Պողոսի գնդի հետ պտտել և եկեղեցիներից եկած եկամուտը կերակրեց նախքին վրանագործ Պողոսին և նախքին վրանագործ Ակտիղասին ու Պրիսկիղային։ Ամեն։
մի սուրբ գրքի ծուրը մեկնությամբ խապեք տիրոջ զավակներին և են հազարավոր համարները վերացրեք, որ գրվածա Ղևտացին պիտի տաճարից ուտի, գրվածա սեղանի ծառայողները սեղանից էին ուտում, կալի մեջ աշխատող եզան դունչը մի կապեք, թե չէ կսատկի, այդպես էլ այսօրվա հովիվներին սպանել եք, Նեհեմիայի ժամանակվա Ղևտացիների նման ղրկել եք հողամասերում աշխատելու, հոտը սատանային է մատնվել և ամոնացի Տուբիայի խորհրդապատկեր սատանան եկել է Սողոմոնի տաճարում է բնակվել, ճշմարիտ գիշեր ցերեկ տաճարում Ղևտացի չլինելու պատճառով, ամեն, դե գնացեք արեք նույն Նեհեմիայի գործը, Ղևտացուն իր տեղը դրեք, 10-րդ ողորմությունը իր տեղը թողա, Ղևտացին ուտի, որ գիշեր ցերեկ առնի ու հոտը զորանա, և Իսրայելը Ղևտացիների առած այդ հոգևոր գանձերը ստանալով փառտա Տիրոջը, իսկ հեթանոսներից ու մանուկ քրիստոնյաներից եկած այդ մարմնավոր բաներով էլ Ղևտացին ուտա ու փառավորի Տիրոջը, և լինի հավասարություն, իմ գանձերը քեզ, քո աշխատածից մի փոքր մաս ինձ, ամեն, և այսպես կաճի ու կզարգանա ու կվարգավաճի հոտը, թե չէ չի կարող Աստծո ժողովուրդ, որ Քրիստոսի զինվորը թողի հոտը ու գնա գիշեր ցերեկ աշխատի ու կարա հովություն անի։ Ուստի կսեմ ձեզի, հոգմի ընեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչ ալ ձեր մարմիններու համար, թե ինչ պիտի հագնիք, չէ որ կյանքը կերակուրեն ավելի է ու մարմինը ակուստեն։ Ուշադիր, Աստված է տալում քեզ ֆինանս և Աստված էլ հսկում է քո ծախսելը։ Այստեղ 25-րդ խոսքում բացատրում է ոնց դու քո լումաները ծախսես, որ մեկ օր հաշիվ տաս Աստծուն։ Ուրեմն կյանքը, հոգևոր կյանքը ամեն բանից ավելի կարևոր է։ Երբ գումարը գալիս է քո ձեռքը, դու առաջտային Աստծո գործին, քո Աստծուն գնալու ճանապարհա ծախսին, ողորմություն ու տասանորդը մի կողմ դի, ամեն, վարորնվի քո գումարը։ Երկրորդը կյանքը կերակուրից ավելի է։ Երկրորդը քո մարմնի կերակուրի հարցը առաջտային լուծի, քո գրպանի հնարավորության չափովը, ետքը նոր մարմնի հագուստ և այլևալ երկրորդական բաներ, ամեն։ Իսկ այսօր Աստված տալիս է մեկին գումար, փառասերի նման գնում է մի հատ ճոխ մեքենա առնում, վերջում տանում անեզքի պատճառով հարվածում է ու սոված է մնում։ Ահա անխելք մտածելակերպով Աստծո գումարները փչացնել, որ մեկ օր պիտի հաշիվ տակ Տիրոջը, ուրեմն կյանքը, հոգևոր Աստծո գործը այն Եղիայի օրվա կնոջ նման առաջնային դու դիր, և Աստված առաջնային կհոգա քո բոլոր պետքերը, որ դու կշվարես, Աստված երբեք քեզի պարտ չի մնա, տվողին առատապես կտա, առատապես ցանողը առատապես կհնձի, թո Տերը փառավորվի։ Ուրեմն կյանքը կերակուրից ավելի է ու մարմինը հագուստից։ Նայեցեք երկնքի թռչուններուն, որոնք ոչ կսերմանեն, ոչ կհնձեն, ոչ ամբարների մեջ կժողվեն, բայց ձեր երկնավոր Հայրը կկերակրե զանում, ոնց է կերակրում։ Դու ճնճղուկից 1000 անգամ թանկ ես, նրան սպահում է քեզ չի պահի, թերահավատ Թոմաս։ Հիմա ձեզմե ով կրնա իր հոգնելով իր ասակի վրա կանգուն մը ավելցնել, ու հագուստի համար ինչու հոգ կնեք, նայեցեք դաշտի շուշաններին ուշադիր ես կետը, որ շատերը տանտարբեր եք, ինչպես կաճեն, ոչ կաշխատեն և ոչ կմանեն, բայց ձեզի կսեմ, թե Սողոմոնն ալ իր բոլոր փառավորության մեջ անոնց մեկու պես չհագնվեցավ։ Աստծո ժողովուրդ, ուրեմն Աստված ինչ ասում, ուստի եթե դաշտի խոտը, որ այսօր կա ու վաղը փուրը կձգվի, Աստված այսպես կհագցնե, Սողոմոնից լավ կհոգա ու կհագնեցնե, հապա որչափ ալ ձեզի թերահավատներ։ Ուրեմն դուք Սողոմոնից լավ եք ապրելու երկրի վրա ու օրհնվելու եք, եթե 10-ից եկած որևիցե բարիքը կուռ չեք սարքում, ծառայեցնում եք Տիրոջ փառքին,
Տիրոջ եկեղեցին ամենաաղքատների համար Աստված Պետրոսի նման լեցնելու է ամեն ինչը ոտքերի տակ, որտեղ Պետրոսը այդքան բաներ ուներ, բայց ասում էր ոսկի արծաթ չունեմ, ինչ որ ունեմ, անքեզի գուդամ, նազովրեցի Հիսուսի անով ելիր ու քայլիր, այսօրվա հովիվները, փող, փառք, ամեն ինչ աշխարհից է ունեն, դրա համար էլ Հիսուս չունեն իրանց տաճարում, իսկ իսկական հովիվը, որ Հիսուս ունի, երկրավոր ոչինչ չունի, ունի, բայց այդ ամենը իրենը չի, Տեր Հիսուսինն է ու ծառայում է միմիայն Տեր Հիսուսի աղքատ ու զորավոր ժողովրդին, Տիրոջ փառքի համար, դե գնացեք ուղղվեք եւ սա է առաջի դարի քարոզված ճշմարիտ երկինք տարող ավետարանը, ուրեմն հոգ մի ընեք ասելով ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք, քանզի այդ բոլոր բաները հեթանոսները կնեն, այ հեթանոս, որ դու նստե տրտնջում ես հեթանոսի ոգի ամոտեցեք է, հոգևոր մարդը, որ ճանաչում է ամենակարող հրաշագործին, ամեն բանի սակավելու պատճառով կասա փառք է Տեր, եսի սակավացել է, որ ես աղոթքին տրվեմ ու հրաշքը տեսնեմ ու նեղության օրում քեզի կանչեմ, դու առատապես տաս ու ես առատապես քեզ փառավորեմ, ոչ թե թամ աշխատեմ, որ իմ փառայեղի եսը փառավորվի, էլի աշխատի, բայց ես չեմ ասում աշխատելը մեղք կա, բայց որ աշխատում ես քիչ ես վաստակում, մի տրտնջա, աղոտ կարաս քիչ է Տոբիտ ու Տուբիայի դրվագը հիշեք, հրեշտակը Ռափայելը գքախ ու կարիքը կօգա, ամեն, եթե սկի մարդ չլինի, հոգևոր եղբայրություն, մարմնավոր հարազատներ, որ Աստված տարբեր անոթներ ունի քեզ օրհնելու, ֆինանս, նպաստ, թոշակ, ռոճիկ, բոլոր Աստծուց եկած խողովակներն են, հրեշտակները բարի գործող հավիտյան չեն քնում եւ նրանք Աստծուն անհնազանդ չեն, ինչպես Դանիելը սոված էր հրեշտակը մարգարեի վարսերից բռնեց տարավիճեցրեց գուբ, ասավ այդ ապուրը տուր Դանիելիս ու ետ գնա, այդպես կհոգա Աստված քո բոլոր հոգսերը, ամեն, վասնզի ձեր երտավոր հայրը գիտե թե այդ բոլոր բաները ձեզի պետք են, բայց առաջ խնդրեցեք Աստծոյ թագավորությունը հին անել ու Քրիստոս ակնել, սրբությունը եւ անոր արդարություն այդ բոլոր բաները ալ ձեզի պիտի տրվի, երբ դու հին անես Քրիստոս ակնես, հրաշքի պարգև կստանաս, կաղոթես փողը կբազմանա, կաղոթես հացը կբազմանա, կաղոթես ձուկը, մարմնավոր անդերսներ էլ դու ինչի կարիք կունենաս, ուրեմն դու խնդրա հինը հանու Քրիստոս ակի, ուրաշագործի բազուկը, ինչպես սունտարին էր գումարու հաց տալիս, ինչպես Եղիային էր հրեշտակը իշտում հաց ու ամեն ինչով ապահովում, այդպես կհոգա քո երկնային հայրը քո բոլոր կարիքները, ամեն, թո Տերը փառավորվի, ուստի վաղվա համար հոգ մի ըրեք, վասնզի վաղվա օրը իրեն համար հոգ պիտի ընե, հերիք է վաղվան օրը իր նեղությունը։ Մատթեոս 7-րդ գլուխ Ուրիշները դատել, մի դատեք 1-ից մինչև 6-ը, մի դատեք, որպեսզի չդատվեք, քանզի ինչ դատաստանով որ դատեք, անով պիտի դատվիք, և ինչ չափով որ չափեք, անով պիտի չափվի ձեզի։ Եվ ինչու եղբորդ աչքի միջի շուղը կտեսնես, ու քո աչքիդ մեջի գերանը չես նայիր, կամ ինչպես կրնաս ասել քո եղբորդ թող տուր աչքիդ շուղը հանեմ, և ահա քո աչքիդ մեջ գերան կա, կեղծավոր, առաջ քո աչքիդ գերանը հանի, ու ետքը պարզ պիտի տեսնես եղբորդ աչքի շուղը հանելը։ Սուր բանը շուներուն մի տակ, և ձեր մարգարիդները խոզերուն արջև մի ձգեք, որպեսզի ոտներուն տակ չկողկրտեն զանոնք ու դառնան ձեզ պատառոտեն։ Աստծո ժողովուրդ, այս ուրիշները դատել թեմայի մեջ իրականից կա երկու կարևոր կետ՝ դատել ու դատապարտել։ Ուշադիր, ով է դատում խոսքի անառակին։ Եթե ես անառակ եմ
երբեք չեմ կարա դատի իմ նման անառակին, ստիված պետք է անառակներին շատացնեմ, սուրբերին դատեմ ու հեռացնեմ, ամեն, բայց եթե ես անառակությունից ազատագրված եմ, ուրեմն ես սուրբ եմ ու ես որ էլ չեմ անում, արդեն ուզում եմ մեծամտածած դատել, բա դու չես ամաչում, որ անառակություն ես անում, ինչա կատարվում, երբ ես դատում եմ, որ Աստվածը ինձ վերափոխ է, անառակությունը ինձանից հեռացրել է ու սուրբ է դարձրել, ես այդ դատելու ընթացքում Աստծո արածը ինձ եմ վերագնում եւ Աստծո փառքի գող եմ դառնում։ Եվ ես երբ դատում եմ տկարին, այդ տկարի մեղքը ավելի քիչ է, քան թե որ ես գողանում եմ Աստծո արածի փառքը ու ին նման ոչնչին եմ վերագրում։ Այստեղ է լինում, որ դու դատում ես, դու արդեն դատված ես։ Ամեն։ Աստծո փառքի գող։ Ուրեմն մի դատեք, որպեսզի չդատվիք։ Իսկ եթե դու հասկանաս, հենց տեսար քրոջ տկարությունը, որ քո նման անառակ ու գողայել է, կասես հայր, կույրա, ինձ ազատեցիր, այնց էլ իմ քրոջը ազատա։ Ես ոչ թե պիտի դատեմ կգնամ բարեխոսական աղոթքի, եւ այնքան եմ աղոթելու, մինչեւ իմ աղոթքով հարվածվի իրեն գերող սատանան, եւ նա ինպես սուրբ դառնա եւ Իսրայելի Աստվածը փառավորվի։ Ամեն։ Ուրեմն դատելու տեղը գնաց բարեխոսություն ու աչքերը բացեր եւ բարեխոսության զորության շնորհիվ Աստված հարվածեց այդ դատապարտյալին գերող անօրենին դուրս շպրտեց այդ գառնուկը քեզի պես սուրբ դարձավ հոգիմը փրկվեցավ որ աշխարհից թանկ էր եւ Իսրայելի Աստվածը փառավորվեցավ ամեն Տեսեք դատելու եւ բարեխոսելու արդյունքը ուրեմն դատողը հիշեք Աստծո փառքի գողը իսկական հոգևորը չի կարա մեկի դատի չի կարա անգամ հեթանոսի դատի մենակ կասի հայր կույրա ներա չի հասկանում ինչպես մի ժամանակ էլ դրանից կույր ես էի ու դատում էի եւ դատապարտյալ էի ամեն Եվ երկրորդ կետը սուրբ բանը շուներուն մի տակ եւ ձեր մարգարիտները խոզերուն արչեւ մի ձգեք որպեսզի ոտներուն տակ չկողկրտեն զանոնք ու դառնան ձեզ պատառոտեն Ուրեմն սուրբ բանը Աստծո խոսքն է շուներին մի տակ դե Տիտոս 3:10-ից 11-ում Աստված ինչ է ասում որ հերձվածող մարդին 1-2 անգամ հանդիմանելուց հետո մենք պիտի հեռու մնանք գրված է Տիրոջ ծառան պետք չէ վեճի հապա Էզաու լինի 1-2 անգամ ասելուց եթե նա չի շտկվում պիտի հեռանաս իրենից կամ հեռացնես բայց դուք հիմարական վեճերեն ազգամարներեն ու հակառակություններեն ու օրենքին վրա եղած կռիվներեն մեկ դիկեցիր վասնձի անօգուտեն ու սնոտի հերձվածող մարդը առաջին ու երկրորդ անգամ խրատել են հետո ետ քաշվե գիտենալով որ այսպիսին խոտորված է ու մեղքը գործե ինքսինք դատապարտելով եթե նա Աստծո խոստ ասում ես չի վախենում քո բղավելուց չի վախենա քո կոպիտ հանդիմանությունից չի վախենա սուրբ բանը մի քցիր այդ շների դեմը որ իրանք անձից գերված են ինչի մար դա ոտքի տակ կտան կանարգեն Աստծո խոսքը կծաղրեն ու կպղծեն եւ վերջում էլ կդառնան ու կպատառոտեն քեզ Սրանք այս կրոնավոր խոզերի շեղված հրյաների խորհուրդն ունեն, որոնք անունով աստվածապաշտ են, բայց գործերով սատանայի զավակ, հենց դրանք են, որ ասում է ձեր մարգարիտները մի այդ շնացող, այդ խոզի կյանք սիրող, ինչպես խոզն է տիլը տեսնում ու վազելով թավալվում մեջը, ինենց էլ անունով այս հավատացյալները, որ աշխարհի պիղծ կերպարանքը ստացած ու պղծված են, մեղքի հաճույքի տիլը, որ տեսնում են վազելով լող են տալում մեջը, ու չեն էլ ուզում տնից դուրս գանեն, փնթի սեթի նման ասում են, այս վայրը ինչ շատ դուր է գալիս Իսկ իսկական հավատացյալը կարող է սայթակի, բայց գարան նման, երբ նա հանգար ցեխին մոտենալով ընկնի տիլը, կաճապարի դուրս գա, մի հատ լավ կթափահարի ուխտ կանի, որ երբեք է ցեխի մոտակայքը, որքան էլ թոթոլ գանձեր շարի սատանան, չի մոտի գանալու, ամեն, եւ իր ամենաբարի ցանկությունը աղբ կհամարի, որ այդ ցեխակույտին չմոտ կնա գայթակղվի ու ցեխի տիլը ընկնի։ Իսկ խոզը, ասում ենք, այ մարդ,
դա մեղ կա, ինչի մարես ոսում ինձ դուր է գալում, Եվրոպա ենք մտել, եվրոպական ավատ, այ կույրեր, ավետարանը անարատ է ու Եվրոպայի հետ կապ չունի, երկենքի հետ կապ ունի, ու երկենքի սուրբ ասո մոտ պիտի գնան, երկենքի սուրբերը, որոնք հին անած Քրիստոս հագած են, ոչ թե խոզի բնություն ունեն, ապա գառի, որոնք զզվում են մեղքից, որոնք գարշում են, բայց եթե մեկ էլ ընկնում են, զղջալով ենքան են հեռանում, որ հավետ է ցեխակույտը չեն մտաբերում, թոտերը փառավորվի, խնդրել, փնտրել, զարնել, 7-ից 12-րդ գլուխ, կարևոր կետ է, խնդրեցեք և պիտի տրվի ձեզի, փնտրեցեք և պիտի գտնեք, դուռը զարկեք և պիտի բացվի ձեզի, վասնզի ամեն ով որ խնդրե, կարնե սուրբ ոգին, գրած չի, բայց ատիկայա, ով որ կփնտրե, կգտնե Հիսուսին, և ով որ դուռը զարնե պիտի բացվի անոր, սա էր նշանակում, խնդրիր կարնես սուրբ ոգին, փնտրեցիր կգտնես Հիսուսին, հինը կանես ու Քրիստոս կաղտնես, դրա համար Հովանու ավետարանը, որ Աստվածության ավետարանն է, նրա առաջի գլխում ոչ ոք էլ գործերից չեն գալիս առաքյալներ, ասում են փնտրեցինք ու գտանք, հագանք Հիսուսին։ Եթե դուռը զարնես, ով որ դուռը զարնե, պիտի բացվի աննոր ամեն խորհուրդները, ամեն դիվային կապանքները պիտի քանդվի, ամեն անլուծելի հարցերը ու Երիքովի պարիսպները պիտի փլվի ու լուծվի, ամեն, անլուծելու բան չի կարա ունենա, ձեզ մե որ մարդը կա, որ եթե իր որդին հաց ուզե, ինքը քար տա անոր, և կամ եթե ձուկ ուզե, օձ տա անոր, ուսի եթե դուք որ չար եք, ձեր զավակներին աղեք ընծաներ տալ գիտեք, որ չափ ավելի ձեր հայրը, որ երկինքն է, այ կույրեր, դու որ այդքան չար եք ու բարություն եք անում ձեր զավակներին, բա որքան ավելի ձեր հայրը, բա որ ձեր հայրը, որ երկինքն է, բարի բաներ պիտի տա անոնց, որ իր մեկը խնդրեն, ուստի ամեն ինչ որ կուզեք, որ մարդիկ ձեզ ընեն, դուք ալ անոնց այնպես ըրեք, քանզի այս է օրենքը ու մարգարեները, Աստծո ժողովուրդ, 11 խոսքում գրված է, ուստի եթե դուք որ չար եք ձեր զավակներուն աղեք ընծաներ տալ գիտեք, որ չափ ավելի ձեր հայրը, որ երկինքն է, բարի բաներ պիտի տա անոնց, որ կխնդրեն, դուք ուզես քո զավակը ցավի, տենդի մեջ տառապի, չէ, բա ոնց է երբ ցավը եկի, ասպես Աստված որ ուզա կբժշկի, այ կույր, Աստված իրա բոլոր կամքի մեջ բարի ու կատարյալ է, քո մեղքերի պատճառով ես դու ծեծդ կերը, քննի ու գթի, Աստծո կամքը միշտ բարի ու սուրբ է ու բժշկարար է, եթե դու չես բուժվում, եթե դու հորից առողջություն ես խնդրում, չես ստանում, ողորմություն ես փող, գործ, բարիք ես խնդրում, չես ստանում, բարերարը, որ փակել է իր բոլոր օրհնությունները քո տան վրա, դու ծռված ես ու սատանայի հետևորդ, գնա քննի ու կտեսնես ինչքան մեղքեր ունես, որ մեղքերդ կտրել են քո երտային հոր հետ հաղորդակցությունը ու այդ բարի հայրը երբեք չար չէ, բարի հայրը չար զավակներին է զրկում, որ ուշքի գան ապաշխարեն, ինչպես որ ծննդատան բժիշկը տեսնում է, որ զավակ այդ մանուկը ծնվել է մեռած վիճակում, հարվածներ է տալում, որ շնչառությունը ցավից կարգավորվի, ամեն, սկսի ճչալ երեխին, այդպես է մեր բարի Աստված, բարիքները զրկելով մեզի խելքի բերում, դևերը մեր վրա քսի տալով, հիվանդության ու ցավաբեր դևերին մեր վրա ուղարկելով, մեզի շեղված ճանապարհից բերում է դեպի բարի հովիվի մոտ, ամեն, ինչպես այն հովվի օրինակը, որ բացատրի, այն փոքրիկ շնիկին քսի տվեց, մոլորված ոչխարներին, հոտից հեռացածներին բերեց, դարձրեց մեկոտ մեկովի, այ այսպես է սատանային Տեր Հիսուսը օգտագործում իր հոտի շանտեղ, որ ինչպես ինքը տարել այն ընցել ավակի ետ բերի, ամեն, փառք Տիրոջը, և ոսկի օրենքը, ուստի ամեն ինչ որ կուզեք,
որ մարդիկ ձեզ անեն, դուք ալանոնց այնպես ըրեք, քանզի այս է օրենքը ու մարգարեները։ Մատթեոս 7:12-ի մեջ համարյա ամփոփվում է բոլոր բարոյական սուրբ օրենքը։ Ինչ որ կուզես մարդիկ քո հանդեպ մտածեն, խոսեն ու գործեն, դու նույն անոնց հանդեպ արա ու դու փրկված ես։ Սրա մեջ մտնում է դու չես ուզի մեկը քեզ այոյի, դու մի այոյի, անիծի, դու մի անիծի։ Չես ուզի մեկը քո անգամ արած վատ բանը տարածի, ասես լավ, սկի լավ բան չունի, այ քուրջան, թոտան պատմիր էլի։ Հեն չես սատանայի փոշտալո դարել։ Թո տիրոջ բարի բաները տարածիր, որովհետև քո ներսը չարի սիրահարա, չար բաներ է սիրում տարածել։ Դադարեք չար բանը քսերոքս անելուց։ Դադարեք չար բանը տարածելուց, չար բան մի թողեք ձեր դեմը խոսեն ու բամբասեն, հանդիմանեք, որ խավարի անպտուղ գործերին հաղորդ չդառնաք ու դուք էլ դադվեք։ Հանդիմանեք, եթե ոչ դուք համամիտ եք, համաձայն եք, ձեր դուրը գալում է այդ վատ բամբասանքը, դատելը, անառակ խոսքերը, հաճոյասեր մտքերը լսել, ուրեմն դու էլ ես հաղորդ դրան, ու պիտի դադվես, եթե չհանդիմանես, ամեն։ Թոտերը փառավորվի, նեղ դուր 13-ից 14-րդ խոսքը շատ կարևոր բան է, Աստծո ժողովուրդ։ Նեղ դռնեն ներս մտեք, վասնզի լայն է այն դուռը, ունթարցակ այն ճամփան, որ դեպի կորուստ կտանի, եւ շատվոր են անոնք, որ անկե կմտնեն, վասնզի նեղ է այն դուռը, ունեղանցուկ այն ճամփան, որ դեպի կյանք կտանի, եւ քիչվոր են անոնք, որ զանիկա կգտնեն։ Աստծո ժողովուրդ, էսի Հիսուսը խոսեց հրեաներին։ Շատ կույր ավատացյալներ գիտեն, թե մեկը հեթանոսներին է վերաբերվում, մեկը հրեաներին, ոչ, երկուսն էլ հավատքի դռների մասին է։ Ուրեմն այս նեղ դռան ու լայն դռան օրինակով Աստված ցույց է տալիս աշխարհի մեջ երկու տեսակի ժողովուրդներին։ Մեկը ճշմարիտ Աստվածապաշտ սուրբեր, մնացած լայն դռան մեջ գտնվողը բազում կրոններ ու աղանդներ։ Ուրեմն ձեզ հարցնում են, քանի տեսակի հավատ կա, ասեք երկու, ճշմարիտ և կեղծ, ճշմարիտը շատ քիչ է ու որակյալ, իսկ կեղծն ու շեղվածը բազում ու պղծված, ամեն, ուրեմն Աստծո ժողովուրդ, այ հովիվներ, սիրելի Աստծո սպասավորներ, վախեցեք բազմականակ, որ հոտ ունեք ու անվորակ է, այդ բազմականակ հոտը, լայն դռան հոտն է, որ որակ չունի, հիմա ընթերցեմ նեղ դռան հոտի վիճակը և լայն դռան հոտի վիճակը, նեղ դռնով ներս մտեք, Ղուկաս ավետարանում 13-րդ գլխում գրված է, հետաքրքիր բան է գրված, Ղուկաս 13-23-24-ում, երբ ես հանդիպում էի այս համարներին, վախ էր գալիս, ասում են շատերը կուզեն այդ դռնովը ներս մտնել, բայց չեն կռնա, ասում են Տեր ջան, չլինի կյանքում ենես մի կուրք հանդիպի, որ ես դրա խաթեր թողեմ ու լայն դռան հավատացյալ լնեմ ու դժողքի գերի գեհենի զավակ, ու փառավորվի Տերը, որ իմ վախը օգտագործեց ու ինչ կուրքի հանդիպեցավ կին, զավակ, հայր, մայր, որը կխոսեն կաշակերտության գնի մեջ, Ղուկաս 14-ում որ գրված է, ինչ որ քո դեմ դուրս է գալում Տիրոջ խոսքին հակառակ քայլ անել տալու նպատակով աղբ համարի, ամեն, զոհի այդ կուրքին, սավուղի նման չանես, ագագին իրեությամբ ու հարազատներով սրի քաշի, ինչը որ հայր Աստվածն ասել է պիղծա դու սուրբ չհամարես և նզովվածի մեջ բարի բան չգտնես, ինչպես Սավուղ ասավ, նզովվածից լավերը բերեցի, որ քո Տեր Աստծո համար զոհ անեմ, Աստված զզվում է նզովված զոհերից, այն բանը որ դու անում ես, թեկուզ քեզի միլիոնի եկամուտ է բերում, բայց զզվելի է Տիրոջը, չի օրհնվելու, մի արա, նեղ դռան հավատքը բռնի, նեղ դռնեն ներս մտեք, վասնզի լայն այն դուռը ու ընդարձակային ճամփան, որ դեպի կորուս կտանի ու շատ որ են, անոնք, որ անկե կմտնեն, շատ են, անվորակ, մարմինները բացած,
հունքերը հանած, մազերը կտրած, աշխարհի պիղծ կերպարանքը ստացած, ասում է աշխարհն այնքան եկեղեցականա դարձե, եւ այս աշխարհիկ այս լայն դռան եկեղեցին այնքան աշխարհիկ, որ պիղծն ու սուրբը չի տարբերվում, հեթանոսների մեջ ավելի նամուսով մարդիկ կան, քան թե այս լայն դռան հավատքի մեջ եղողները, որովհետև հեթանոս իր անունի նամուսի համար, պատվի ընտանիքի համար, որպեսզի իր զավակների անունը չարատավորվի, մաքուր է պահում, թեկուզ ինքը բնությամբ չար է, բայց իրեն զսպելով այդ չար բաները չի անում, բայց այս անձնուրաց հավատացյալները լայն դռան հավատացյալները, որոնց անձը մթան մեռած է, իրանցը չի հետաքրքրում իրանց հետևներից ինչ կխոսեն, մեր Տեր Աստծո անունը հայոյել տալով նզովքներն են վայելում և նրան գեհենի զավակ են ու դժողքի որդի, եթե չապաշխարեն ու զղջան Տեր Աստծո անունը հայոյել տալու պատճառով իրանք դժողքի որովայնը կժառանգեն ու դրախտային կյանքի մի տոկոսը չեն վայելելու, ինչպես բազում իզրայելացիներ Քանանից դուրս եկան, բայց Քանանու երես չտեսան, անապատում մեռան ու կորան, ամեն։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, ինչ որ Աստված ասում է, վեմի վրայի հավատք է շուտով կընթերցենք, եթե Աստված դրա համար մի օրենք է տվել, էլ դու քո շնչավոր օրենքը դիվական մի դի, գրված է, քո բոլոր բաների համար պատվիրած օրենքները ուղիղ կհամարեմ և ստության մեղքի ճամփան կատեմ, ամեն, Աստված քեզանից ճիշտ է, թող Աստված ըլլա ճշմարիտ, ես ու դու լինենք սուտ, այ վերցրեք Հռոմեացիների 3:4 համարը ու նեղ դռան շավիղներով քայլեք, քանի գնաս քո բոլոր կուռքերը պիտի թողես, հարազատ, բարեկամ, բոլորը դեմդ են դուրս գալու, որ քեզ ծռեն, բայց դու ուղիղ մնա, Հիսուսին էլ իր հարազատները խելագար ու խենթացածին համարում, բայց Հիսուսը դրա պատճառով երբեք խաչը չգցեց, երբ Ղուկաս ավետարանում ինքը խաչը կրելու ժամանակ կիներն ասում են, լացում ու ողբում են, ասում են, ով Երուսաղեմի կանայք, գնացեք ձեր վրա ու ձեր որդիների վրա լացեք, այս ճանապարհն է նեղ ճամփենա, որ հորը կտանի, ամեն։ Որ դուք լայն հրիայի ճանապարհն եք բռնել, ուրեմն լայն ճանապարհի մեջ հրիաներն են, որոնք ուզում են անձի զորությունով Աստծո սուրբ պատվիրանները պահել ու ավելի մեծ մեղքերի մեջ են ընկնում ու պղծության, նեղ դռան մեջ եղածները ճշմարիտ քրիստոնյա սուրբերն են, որ հինը ուզում են անարգանքի գերեզմանոցում թաղեն ամեն կուռքերի հետ միասին ու նորը հագնեն, որը մենք քարոզել ենք անարգանքի գերեզմանոցում թաղեցեք ձերին մարդը, եթե Հիսուսի համար հալածվենք, մեղանչելուց կդադարենք ու այս նեղ դռան հավատքը կբռնենք։ Լսեք քարոզները 20, 21, 22 համարները անարգանքի գերեզմանոցում թաղենք մերինը, օրենքով մեռնենք օրենքին, որ Աստծո օրենքը մեր միջից Աստվածը կատարի։ Ամեն, սրանք բոլորը Սուրբ Հոգուց եկած հայտնություն վերնագրեր են, որ մենք դնում ենք քարոզների վրա, մի բանը մեր շնչավոր եսից չի դրվում, լսեք ու խորհուրդները կհասկանաք, ուրեմն վասնզի նեղ է այն դուռը, համ դուռն է նեղ, և նեղանցուկ է այն ճամփան, քանի գնում նեղանում է, որտև անձդ պտի մաշի ու իր կուռքերից ազատագրվի, կրակները կգան քո վրա ու կուռքերդ կվառեն, եթե դու կրակներին չդիմանաս, ետ գնաս կվազես լայն դուռ ու դժողքի գերի կդառնաս, իսկ եթե դու մինչև վերջ ամփերես, փառքի պսակը պիտի ստանաս։ Վասնզի նեղ է այն դուռը ու նեղանցուկ այն ճամփան, որ դեպի կյանք կտանի ու քիչ որ են անոնք, որ զանիկա կգտնեն, զարմանում եմ, ինձ հարց են տալում, քանի հոգի է եկեղեցիդ։ Եղբայր ասում եմ, փրկությունը քանակով չէ, դու ես ունենամ 100 մաքուր սուրբ քրիստոնյաներ, չունենամ միլիոնատ գեհենի որդիներ, որոնք Տիրոջ անունին հայոյանք են բերում, դու ես Աբրամի նման ունենամ 318 զինվորներ, որ Սոդոմի սաղ թագավորությունը կգրավեն, բայց չունենամ հազարատ սոդոմացի հավատացյալներ, որ անունով սուրբ են, գործերով Սոդոմից պիղծ, անունով սուրբ են, բայց շնության գերի։ Սթափվեք Աստծո ժողովուրդ,
Հին մարդ իր գործերով անեք, առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, և Տեր ասա մի վախեցիր պստիկոտ, խաղաղ ու սուրբոտ, հայրը հաճեցավ, որ թագավորությունը քեզ տա, չասա բազմականակ և անվորակ, անառակ ու գողոտ, ես շնորհք եմ տվեք է, ես եկել եմ ապրել եմ, դու անառակություն ու գողություն արա, կգամ կսրբեմ երկինք կտանեմ, մոլորված եք, այ մոլորյալ հովիվներ, Հիսուսը գալույա, այս պղծված երկիրել չի իշնելու, օթերի մեջից իր սուրբ ու կույս հարսը հափշտակելու, ու բարկությունը թափելու և բնաջնջելու բոլոր պղծված հավատացյալներին ու անհավատներին, ամեն, թո Տերը փառավորվի, ուրեմն հասկացանք, որ ես երկու դուռն էլ, երկու վեմի վրա և ավազի վրա շինած նույն հավատները հավատքին ա վերաբերվում, աշխարհը ստե գոյություն չունի, ճշմարիտ նեղդուրը, ճշմարիտ սուրբ Աստվածաշնչով շարժվող հավատքը և Աստվածաշնչից շեղված, որ ցույց են տալիս ժողովրդին, բայց պահողներ չեն, ազատ աշխարհիկ այդ կրոնավոր կազմակերպությունները, որ բոլոր եկեղեցիները գրանցել են երկնքի գրանցումը մերժելով, պետականացրել են, կնիկները ստացած, դժոխք են գնում, իսկ ճշմարիտ եկեղեցին պիտի գրանցված լինի միայն երկնքում, ամեն, և երկնքի Աստծուց պիտի առնի հովիվը ու կառավարվի Աստվածաշնչի շավիղներով, եթե հովիվը քեզ Աստվածաշնչի շավիղից համոզում ա, որ դուրս գաս, արդեն փող իր աչքերը կուրացրել, ասում ա, եկուր գնանք լայն հավատքը, լայն դռան հավատքը, ընդ ամեն բան կարելի ա, ազատ ա, իսկ դու ասա, ետիս գնա, թողեմ խաչին եղու փշոտ ճանապարհը, ինչպես սուն տարա ասեց սատանային, բռնեմ լայն դժոխքի տարող ճանապարհը, կորսվեք կողքիցս անօրեն, ու սկսեց աղոթել, ասում աչքերս բացեցի, էլ սատանան չկար, Քրիստոսը տեսա երկրորդ անգամ լուսափայն, ալելույա, սա են իլ է ճշմարիտ սուրբերը, արթնցեք, դրա համար Տերն ասում էր, որտեղ 2-3 հոգի հավաքվեն ու հոգով ու ճշմարտությունով ինձ պաշտեն, ես անոնց հետ եմ և անոս մեջ եմ, ամեն, չեր ասում 3000 հոգի, դրա համար Հիսուսը նստեցրեց 50-ական ու 100-ական, հենց հոգու կերակուրը, բազմացման ժամանակ, 5000-ի ժամանակ, ոչ 4000-ի, որ դրա խորհուրդն էլ չեք հասկացել, որը շուտով կմեկնենք։ Ծառը և իր պտուղը։ Զգուշ կեցեք սուտ մարգարեներեն, որոնք ձեզի կուգան ոչխարների հանդերձներով է, ոչխար են, սրանք ծնող, գառներ բերող են, ոչխարների հանդերձներով, բայց ներսեն հափշտակող գայլեր են, իրենց պտուղներեն պիտի ճանչնակ զանոնք, միթե փշերեն խաղող կքավեն, երբևիցե տեսել ես փուշը միշտ ծակում ա, կամ տատասկեն թուս, այսպես ամեն բարի ծառ բարի պտուղ կուտա և չար ծառ չար պտուղ կուտա, բարի ծառը չի կրնա չար պտուղ տալ, ոչ էլ չար ծառը բարի պտուղ տալ, ամեն ծառ, որ բարի պտուղ չի տալ, կկտրվի ու կրակը կձգվի, ուրեմն իրենց պտուղներեն կճանչնակ զանոնք, Աստծո ժողովուրդ, Գործք Առաքելոց 20-28-30-ը, Աստված Պողոսի բերանով ասում ա, ինձանից հետո գայլեր կմտնեն հոտը, և ձեր միջից էլ գայլեր կլինեն դիմակավորված ու կվնասեն հոտին, եթե նա ոչխարի մորթի հագած գայլ ա, ուրեմն Աստծո ժողովուրդ իմացեք նա շատ հես պտի երևնա, շատ հոգևոր ցույց տա, բայց իրա գործերը բռակ են, դրա համար հովիվների քարոզներին մի վստահեցեք, այցելեք իրես տուն, տեսեք իրես քարոզածը իրենք իրես տան մեջ ապրում են, հովիվների հետ շատ շփվեցեք, նրանք արգելում են, որ հոտը շփվի, որովհետև իրես բաց բաները, են տան փոթորիկների, հալածանքների մեջ ա երևնում, եթե դու հովին մատ խիստ հանդիմանում ու նեղացնում ես նրա միջից վիշապ ա դուրս գալիս, չարանում ա ու քեզ սպանել ա ուզում, գայլ ա, հիշեք ասում ա 3 գառնուկ են կանգնած, որտեղից մենք կարանք հասկանանք, որ մեկը գայլի ճուտնա,
իրականից մեկը ճուտնա, բայց չի երևում։ Ասում է գավազանար ու քոտակելով գնա։ Եթե գարան գլխին տվեցիր ինքը կուճուրվավ, փոքրացավ ու իրային այդ ձայնը հանեց ու ոչ մի ժանիք ցույց չտվեց, նա իրոք գարա, բայց որ մե գարան գլխին տալիս է ժանիքները բացած, վրա տա հասնում, ասիկա գայլի ճուտնա, ասում է ինչի համար է տենց, իրա բնությունից նա գալիս, ամեն, բա ինչի համար է գարը այդքան խեղճ, կամ աղավնին, ասում էդ էլ իրա բնությունն է, ամեն, մորից, հորից, ատիկայա ժառանգ է, հիմա Աստծո ժողովուրդ, եթե եկեղեցու որևէ հարցերի մեջ հովիվը կատաղում է, իրա եսին կտնելու ոչ թե տիրոջ նախանձով խառազանա առած պիղծերինա լարում Աստծո տաճարից, երբ իրա կնոջն ես կպնում, կինը սխալը հանդիմանում ես գժվում է, որդին սխալ հանդիմանում ես ինքը ծուր դատեր է անում, ստեր է հորինում, բարկանում է, ուզում է սպանի, տիրոջ ճշմարտությունով խոսող Երեմիաներին, հիշեք նա ոչխարի մորթի հագած գայլա, փախեք դրանից, դրա համար ասում է չի կարա այդ չար եսասեր բնություն ունեցողը հոգևոր, սուրբ, պտուղ տա, ճշմարիտ դատանա, իր կինն է մեղավոր, պիտի նստի, իր որդին է մեղավոր, պիտի նստի եւ ապաշխարի վերջ, օրենքը Հովվի եւ Սարգսակի ու մնացած հասարակ իսրայելացիների համար հավասար ու անաչառ, ամեն։ Հենց սա է, տեսեք առաջի Հովանու 4:1-ում, Հովանեսի բերանով, Գործ Առաքելոց 20:28-ից 30-ում, Պողոսի բերանով, Պետրոսի բերանով, Հիսուսը անձամբ, Հիսուսի բերանով, ամեն, Հիսուսի բերանով հանդիմանեց իրականից, սաստեց ու մեզ զգուշացրեց, որ մենք իրականից զգուշ լինենք վարձկան հովիվներից, ամեն, որ շատ են, ինչ ասում առաջի Հովանու 4:1-ը, ընթերցեմ, որ շատ կարևոր է ու շատ քրիստոնյա մանուկներ ասում են, չէ որ գրված է, որ մեր սպասավոր, ձեր սպասավորներին պիտի հնազանդվեք, հիմա ես ասում եմ Տիրոջ հոգիով, որ ես էլ եմ խաբված ելը, և Տերն ինչ ասաց, Տերը ինձ ասաց, ոչ թե վարձկան սպասավորներին պիտի հնազանդ լինեք, հապա Սուրբ և անարատ Պողոսի նմաններին, ամեն, ու ես համարները մտաբերել տվեց, որ ես քննեմ բոլոր հովիվներին, որոնք գալիս էին ինձ հոգևոր կերակուր տալու, սիրելիներ ամեն հոգի մի ավատակ, հապա հոգիները քննեցեք, թե արդյոք Աստծմեն, վասնզի աշխարհի մեջ շատ սուտ մարգարեներ ելած են, շատ կան, զգույշ եղեք, և Պողոս էլ ասել է, որ ձեր միջից էլ կլինեն գայլեր, ձեր մեջ կմտնեն, ձեր միջինները շահից կկուրանան, կփոխվեն, զգուշացեք, միաբանվեք են մեղուների նման բոր դզեզներին դուրս վռնդեք, ամեն, եկեղեցին կանա ճշմարիտ եկեղեցին, որը հոգուց է կառավարվում, սարկավագները հոտի հետ միասին միաբանվեն, հանեն եպիսկոպոսին ու Հովվին, եթե ինքը ծռվել է ճշմարիտ ճանապարհից, և եպիսկոպոսն ու հովիվը կարան նստեցնեն թե սարկավագին և թե հասարակ զինվորներին, որոնք շեղվել են ճշմարիտ ավետարանից, ամեն, ուրեմն հովիվ, եպիսկոպոս, սարկավագ հոտին պտի ըսկեն, հոտը սարկավագների հետ միասին պիտի հոտի վերակացուներին ըսկի, որ մեկը մեկից վախենալով, Աստծո երկյուղը ունենալով, սրբությունը օր-օրի կատարելագործեն Աստծո վախովը, ուրեմն Աստծո ժողովուրդ, իրենց պտուղներեն կճանչնակ և երկրորդ Կորնթացիս 11:13-15-ում գրված է, որ անգամ սատանան լուսոր էշտակի կերպարանքով կգա ու կխաբի, չէ, և ինչ է ասում, որ էտենց էլ հնարավոր է, որ Աստծո ճշմարիտ սուրբի կերպարանքով սատանայի դեսպանները գան ու սուրբ երևնան, ընթերցում եմ այդ կետը 11:13-15, վասնզի այսպիսինները սուտ առաքյալներ են, խաբեբա բանվորները լալով, Քրիստոսի առաքյալներ ու կերպարանք իրենց վրա կառնեն և զարմանալի չէ, վասնզի սատանան լուսոր էշտակի կերպարանք կառնե, ուրեմն մեծ բանը չէ,
որ անոր պաշտոնյաներն ալ արդարության պաշտոնյաներու կերպարանք առնեն, իրենց վերջը իրենց գործերու համեմատ կլա, գործերից ճանաչեք, ովի գործերի նմանա, Եզիկել 34-ը դրեք համեմատեք, Պողոսի Պետրոսի գործերը դրեք համեմատեք, եթե ինքը հովիվա ու եպիսկոպոսա, չունի բժշկության պարգև, չունի այդնության, մարգարեության, հոգիների ընտրության, են ինչ որ ուներ Պողոսն ու Պետրոսը, վարձ կանենա, իրա մորուքը, արտաքին կերպարանքը, երեսի փայլը, երկրորդ Կորինթացիս 3-րդ գլխում կարդացեք իսկական հովիվի երեսը, պիտի լինի Մովսեսի երեսի նման եւ լուսափայլ։ Վարք սրբոցը վերցեք, նայեք Հիսուսից սկսած բոլոր առաքյալներին, բոլորը մորուքավոր սուրբեր են եղել։ Նոր կտակարանում ոչ մի տեղ չկա, որ մորուքը պիտի սափրի հովիվը, հին ուխտում ոչ մի տեղ չկա։ Դավիթը մորուքը սափրող ծառաներին չթողեց Երուսաղեմ մտնեն, ասավ կպղծեք, երկրորդ թագավորաց 10-րդ գլուխ, գնացեք կարդացեք, ոչ մի հովվական նշան չկա, վարձկանի հովիվն է նշաններն է, կեղծ նշաններն է գործում։ Դրա համար լսեք վարձկան հովիվների կեղծ նշանները ու շատ բաներ կհասկանաք։ Անցանք առաջ, ձեզ երբեք չեմ ճանչնար, 21-ից 23 Ոչ թե ամեն ով որ ինձի տեր կսե, պիտի մտնե երկնքի թագավորություն, հապա անիկա, որ իմ երկնավոր հորս կամքը կկատարե։ Շատերը, ուրեմն, եթե մենք հայր ու տեր ենք անվանում, եթե ես տեր եմ անվանում Հիսուսին, ուրեմն ես իրա ծառան եմ, իսկ ծառան ինքնակամ, ինքնագլուխ ոչ մի բան անելու իրավունք չունի։ Ծառային իր տերը ինչ որ պատվիրել է ավետարանով, Աստվածաշնչով, բոլոր գիրքը Աստծո շուշն է, որ օգտակար է հավատացյալին շտկելու, հանդիմանելու եւ ճշմարտության մեջ խրատելու, որպեսզի Աստծոյի մարդը լինի սուրբ, բարի ու կատարյալ, ամեն բարի գործերի պատրաստ, եթե Աստված հրաման տա կատարեն։ Ուրեմն ես իրս տրուգն եմ սուրբ արյունով գնված, ինչ ասեն եմ անելու, եւ իմ հաճույք, իմ նպատակը, իմ ուզած շորերը, իմ ուզած ձևի չեմ ակնվելու եւ պիղծ աշխարհին չեմ նմանվելու, որը զզվելի է իմ տիրոջը, հապա անելու եմ այն ինչ Տերն է ուզում, հագնելու եմ այն ինչ Տերն է ուզում։ Եվ արտաքին քո կերպարանքը ու ներքին կերպարանքը պիտի տարբեր լինի պիղծ աշխարհից։ Շատեր այն օրը ինձի պիտի սեն ու շատեր ինչ են ասում. Տեր, չէ որ քո անունովդ մարգարեություն ըրինք, հիշեք են Եզան ու ճանջի օրինակը, շեշտը ճանջի վրեն է գնում, թե Եզան։ Քո անունովդ դևեր հանեցինք ու քո անունովդ շատ հրաշքներ ըրինք։ Այն ատեն հայտնապես անոնց պիտի ասեմ, թե ես բնավ ձեզի չէի ճաշնալ, մեկդի գացեք քովես դուք, որ անօրինեություն կգործեիք։ Ուրեմն շատ այսօր հավատացյալներն ասում են, մենք աղոթում ենք, հիվանդներին բժշկում ենք, դևերին հանում ենք, ցավերը հեռացնում ենք։ Հիշեք, որ Եզն ու ճանճը վարանելուց էին գալիս, այդ դրվագը հիշեցնեմ։ Ասեցին ես ուրկեք ու գաս։ Ասում է Եզը օգնած չէր կարում խոսեր, ճանճն դեից թռվռալով ասում էր, վարանելին ենք գալիս։ Դու այ սատկած ճանճ, այ ոչնչություն, դու բացի խանգարելուց ինչ ես արել, թող թո Եզը խոսի։ Ուրեմն թողեք թո Տերը փառավորվի։ Եթե դու հոգևոր լինեիր, իրոք Տերը արած լիներ այս հրաշքները, ինչ կասեիր։ Տեր, չէ որ դու մեր հետ գործեցիր, հրաշքներ, բժշկություններ արեցիր ու հայրդ փառավորվավ։ Ախար Տեր, ինչու մեզի թողեցիր դուրս։ Հաստատ Տերը չէր թողի դուրս։ Եվ ամենակարևոր կետը ուշադիր, այնատեն հայտնապես անոնց պիտի ասեմ, թե ես ձեզի բնավ չէի ճաշնար, որ այդ սուտ հրաշքները կատարելով, այդ հրաշքները կատարելով մեղ գործել էիք տալիս ժողովրդին։ Են ովիվը, որ հրաշք բժշկություններ կանի, ու իրենքը վերագրի նզովյալ լինի, սատանան անրա, ես ասեր հրաշքները կատարե։ Եթե այն հրաշքը չի ծառայում Աստծո փառքին,
Եվ միմիայն Հիսուսը չի փառավորվում ու հովիվը անարգվում, ցածրանում ու ոչնչանում, որ Տերը բարձրանա, դա դևի զորությամբ է կատարվե։ Եվ այն հրաշքները, որ հովիվը անում է ու ժողովրդին ազատության աշխարհիկ մեղքերի մեջ է պահել տալում, Տերը իմ հետ է, որ հրաշքա կատարվում։ Ուրեմն մինի յուբկա ակի, վերև ցածրը դբաց, ունքերը թանի, պրտի, մազերը կտրի, ներկի, էս հովիվը դևի քարոզի չա։ Այս բժշկությունները դևի զորությամբ են կատարվում, ինչպես Եգիպտոսի մոգերը արեցին դևի զորությամբ այն հրաշքները, ինչը որ Մովսեսի ու Ահարոնի միջի Սուրբ Ոգիներ անում։ Բայց կար ժամանակից հետո ես աղոթում եմ ու պիտի խափանվի այդ սուրբ հրաշքները, Քրիստոսի գառները պետք է տեսնեն, որ պիղծի այդ Սուրբ Ոգին չի կարա գործի։ Չի կարա մեկ աստվածային պարգև ունենա ու մարդկանց մղի անառակության, անառակ հագու կապի, անառակ կրքերի, աշխարհին նմանվելու, չի լինի, չավատակ Աստված ծաղր չի լո իր փառքը ուրիշին չի տա, դա դևի ոգով է կատարվում, ու Տերը ասում է ես ձեզ բնավ չեմ ճանաչում, Տերը ճանաչում է իր սուրբ օրենքներով իրեն Տեր ճանաչողներին, ստրուկի նման իրենը նազանդվողներին, և ինչ գործել որ անում են Տիրոջ փառքի համար, չի ասում Տեր քո անունով հրաշքներ ըրինք, շեշտը տնում է իր սատկած եսի վրա, Տեր դու մեր միջոցով իշքան ես գործել, Եզիկիայի պես աղոթ կարա, իշքան եմ ծառայել քեզ, Տեր Հիսուս ջան, իշքան ես օգտագործել, այն իշքան ժամանակ որ օգտագործել ես գոնե այդ ողորմությունը հիշի, անարժան եմ, ընկել եմ, խնդրում եմ ան, որտև գրված է արդարը եթե 7 անգամ ընկնի, Տերը նրան վեր կհանի։ Պետրոսի նման մի քե վերագրա, ես քե չեմ ուրանա, սա Տեր, դու ինձ կպահես, չես թողի որ ես ուրանամ, որպեսզի դու փառավորվես գիշեր ու ցերեկ, ամեն, այդ ժամանակ Պետրոսը չեր ուրանա և չեր սուզվի։ Երկու տուն շինողները, մեկիչ երկար տևեց, վերջացնեմ վերջի կոնտեքստներն ենք մոտիկանում։ Արտով որ իմ այս խոսքերը գլսե ու կկատարե զանոնք։ Զանիկա պիտի նմանեցնեմ խելացի մարդումը, որ իր տունը վեմի վրա շինեց։ Անձրև իջավ և գետերը վազեցին ու հովերը փչեցին, զարկին այդ տանը, բայց չփլավ, վասնզի վեմի Աստծո խոսքի վրա էր հաստատված։ Այն որ այս իմ խոսքերս կլսե ու չի կատարեր, կնմանի անխելք մարդումը, որ իր տունը ավազի վրա շինեց, անձրևը իջավ ու գետերը վազեցին ու հովերը փչեցին և զարկին այն տանը ու փլավ, մեծ էր անոր կործանումը։ Աստծո ժողովուրդ, ինչպես նեղ դռան ու լայն դռան դրվագը երկու եկեղեցիներ ա վերաբերվում, այնպես էլ այս երկու տուները ավազ և վեմ։ Վեմը բոլորս գիտենք Աստծո խոստն է և Քրիստոսն է։ Ուրեմն ինչի համար է եկեղեցին հազարներով պառակվում, ճշմարիտ եկեղեցին հազարներով, հարյուրներով չի գնա։ Ճշմարիտ եկեղեցուց բորոտին հովիվը դուրս գանի կամ մեկ աշխարհիկներ կգան իրանց ուզածները չեն տենա կթողեն կեթան։ Հասուն հոգիները չեն կարա ճշմարիտ եկեղեցուց եթան։ Ինչպես գիտեք աղամների վրա կատարվում է։ Ինչ է կատարվում, հոգին գիտի թե եկեղեցի է ու ճիշտ է քարոզում։ Բոլոր աղամներն ասում են մենք ճիշտ ենք, բայց ես Աստծուց սովորած չեմ ասում։ Ճիշտը Աստվածաշուչն է։ Իմ նման կեղտոտը հին բնության սիրահարը չէր կարա ճիշտ լիներ։ Ճիշտը Աստվածաշուչն է եւ անոնք, որ Աստվածաշնչի շավիղներով կքայլեն եւ ոչ մի տառով չեն հեռանա, ամեն։ Ուրեմն դա է ճշմարիտ հավատքը։ Ուրեմն ով որ գիրքը գլսե ու կկատարե, ինքը հիմնվել է Աստծո խոսքի վրա։ Ինչքան էլ որ իրեն մոտիկանան ասեն դու մոլորված ես, ինքը կասի գրված է եւ Հիսուսի նման կասի, որ համարն եմ ծռում։ Ամեն։ Չես կարա դնի ուրեմն կասես ես ճիշտ եմ, Տիրոջ ճանապարհի վրա եմ, որովհետև Հիսուսին елին ասում դու մոլորված ես կեղծ փարիսեցիները ու չէին կարում ապացուցեին։ Ուրեմն վեմի վրայի հավատքը անիկա է, որ ինքը իր ամեն քայլը քննում է Աստվածաշնչով, շարժվում է Սուրբ Ոգիով։ Նրան ընկնել չկա, ամեն։ Ինչքան կամի պոտորի գան զարկեն այդ տանը չի խախտվի, որտև իր մեջ բնակվում է հին անե Քրիստոսակը, Քրիստոսը եւ բոլոր դիվային փորձությունները ոչնչություն են իր մեջ եղած Քրիստոսի դեմը։ Ամեն։
Մի հատ Հիսուսը գլնի, իր մեջից դռները կբացի ու փորձությունը կխափանվի։ Մի հատ Հիսուսի անունով աղոտ քայր Աստծուն, հայրը կփառավորվի եւ դևերը կցնդեն, փոթորիկը կխաղաղվի, հիվանդը կբժշկվի։ Ամեն։ Իսկ ավազի վրա այն, որ իմ այս խոսքերս կլսե ու չի կատարե, ասում է ով սնոտի մարդ Սաղմոս 50-րդում, ինչ օգուտ որ իմ խոսքս դու կպատմես ու իմ խոսքերս բերանդ կառնես, գողը տեսնելով անորեն կերացար, շնացողների հետ բաժին ունեցար, մեկ օր պիտի պատռեմ ու ձեռիցս ազատող չի լինի։ Ամեն։ Ուրեմն ով Աստծո ժողովուրդ, եթե այդ խոսքը դու չեք պահում, ուրեմն մի քարոզեք, որտեվ այդ խոսքը ձեզ կդատի վերջին օրը։ Ասավ ես չէ, ես էլ չեմ դատում, ես մենակ ասում եմ քուր ջան, դու դատված ես կամ փրկված։ Այն խոսքը հիշեք Հովանու 12-րդ գլխի վերջի մասը։ Այս խոսքը, որ ես ձեզ խոսել եմ, դուք առեք համարը, անարգել եք, ոտի տակ եք տվել, այս խոսքը ձեզ արդեն դատել է վերջի օրը։ Ամեն։ Հիմա ես ուզում եմ խոսքին ամեմատը վազեմ, որ չդատվեմ։ Դու չվախենալով խոսքի հակառակ ես քնում, ասում ես սա է ճշմարիտ է, յատակ բանի մայո, ես այսպես եմ հասկանում։ Ուրեմն Աստված էլ կասա, ես էլ այսպես դատ եմ անում, ամեն, իմ խոսքը զանցարողը պիտի իմ հակառակորդ սատանայի գրկում տառապի Հավիտյանս Հավիտենից, ով որ իմ խոսքը անարգեց ու ինձ կրկին խաչը հանեց, իմ արյունը անմաքուր սեպեց, իմ տառապանքը ոտի տակ տվավ, ինքը պատետ կրակի բոցերը վայելի, որ այդ 3 ժամվա իմ կրակի բոցերով անցնել ու ողջակես ըլլալը աղբա մարեց։ Հասկացաք ինչի մարա հավիտենական կրակի բոցերը բաժին ընկնում ամբարիշներին, որոնք անարգում ու առեն ամարում Քրիստոսի այդ ողջակեզի կրակները, որ 3 ժամ տառապեցավ Աստծո բարկությանը կրակները ճաշակելով, ամեն, դրա համար իրանց հասնում է հավիտենական կրակի լճի տառապանքը, եւ աննպատակ չէ, որ կրակի լիճը պատրաստվի։ Եվ ան որ այս խոսքերս կլսե ու չի կատարեր, կնմանի անխելք մարդումը, որ իր տունը ավազի վրա շինեց, անձրևի չավ ու գետերը վազեցին ու հովերը փչեցին եւ զարկին այն տանը ու փլավ մեծերանոր կործանումը։ Աստծո ժողովուրդ շատ տեղեր իրականից ասում են Կարենը եկեղեցին քանդում, եկեղեցուց հոգիներ տանում։ Ով է Կարեն չուչելը տրորեմ Կարենին, եթե ձեր եկեղեցիները հիմնված են Տիրոջ ճշմարիտ խոսքի վրա, ու Տերն է ձեր եկեղեցու հիմնադիրը, Կարենը այդ գիշեր չի կարա կենթանի մնա, բայց եթե Գեդեոնի նման Կարենին Աստվածա զորացրած մա զավակս չվախենաս, ելես քո հոր, որ ծռվել է իմ ճանապարից բաղները շինե ու պաշտում է, եւ Իսրայելին մոլորության մեջ է մցրեն մանուկներն էլ կույր-կույրեթում են բահաղներին են երկրպագում, ել այս գիշեր քեզ զորացնում եմ քանդե քո շինած արձանը, վառե ու իմ համար ողջակեզ արա, որպիսի իմ գառնուկները տեսնեն իրանց պաշտած հորթը անզորա ու գան ճշմարիտ Գեդեոն քո ետևից եւ Իսրայելի Աստվածը փառավորեն եւ Իսրայելի այդ նզովքից դուրս գա այդ Գեդեոններին զորացրողը Տերն է, որքան էլ աղաղակեն այդ շեղված կրոնավորները Աստվածա մեր պահապանը, մենք խոսքի համար ենք հալածվում, Պողոս առաքյալ ասում է մենք զորություն չունենք խոսքը զանց անելու, մենք զորավոր ենք Աստծո խոսքը պահելու մեջ, ամեն, մենք Աստծո խոսքը պահելու, Աստծո սրբությունը առաջ տանելու, Աստծո զորություն առած սատանայի բերդու պարիսպ ենք քանդում Տերոջ մովը եւ Աստծո խոսքին բոլոր հակառակ վարդապետությունները քանդում ու Տիրոջը գերի ենք անում, ամեն, սա է Պողոսի քարոզած հեթանոստերի մեջ եղած ճշմարիտ ավետարանը, ամեն, թող Տերը փառավորվի ու հասկացեք, եթե Կարեն ոչինչը, Սամվել ոչինչը, կարում է քո հոտի գառնուկին գա, աղոտ կանի, Տերը բժշկի, հրաս ցույց տա ու 10 տարվա քո հոգին թողում է քո կրոնը ու գալում է ճշմարիտ հիմքերի, ճշմարիտ եկեղեցու վարդապետության հետևից, ուրեմն իշե Աստված քեզ հանդիմանելա, որ ապաշխարես հայտնության եկեղեցիների պես։ Սա ապաշխարե, եթե ոչ կգամ աշտանակդ կշարժեմ, դու չես ապաշխարե, դրա համար Աստված իր գառնուկներին բերում, ապշտակում է ձեր նման գայլերի ճիրաններից,
որ խոսքից շեղված վարդապետության մեջ գառերին չպահեք ու դժոխք տանեք, ամեն։ Որպես վերջնաբան Հիսուսի հեղինակության հարցը, ու երբ Հիսուս լմնցուց այս խոսքերը, ժողովուրդը կզարմանար անոր վարդապետության վրա, վասնզի իշխանություն ունեցողի պես կսովորեցներ անոնց ոչ թե դպիրների պես, հենց այս նույն ավետարանը մեզ լսող Աստծո ժողովուրդ, տեսեք ինչ անմտավարի են մեկնում, դժվար իմաց բոլոր խոսքերը ծուրն են մեկնում իրենց անձի կորստի համար, որպիսի իրաց փառայեղ եսը չխոնարհվի, ասեն չենք իմանում։ Իսկ Դանիել մարգարեն ասավ, Դանիել դու գրիր, վերջին օրերում իմ իմաստուն զավակները կհասկանան, ամեն։ Բայց ամբարիշտերը չեն հասկանա, ծննդոցից մինչև հայտնություն, եթե մի հովիվ կասի, ես այս բանը չգիտեմ, փակա, իր այդ Հովանեսի հայտնությունը տվող Սուրբ Օքին իր այդ չի գործում։ Հովանեսին Սուրբ Օքին էր հայտնությունը տվե, Դանիելին Սուրբ Օքին էր տվե, եթե այդ նույն Սուրբ Օքին գործում է Հովևի հետ, պիտի այդ բոլոր դժվար իմաց կետերը մեկնի ու ոչ մի անլուծելի հարց, անհասկանալի հարց, հովի մեջ եղած Սուրբ Օքուն, հասուն հովի, պիտի փակ չլինի, ամեն, բոլորը Տերը կբացի, ուրեմն թո Տերը փառավորվի, նույնն է Տերը երեք այսօր ու հավիտյան նույնն է, որ ով իր դեմը խոնարհվի, բոլոր դժվար իմաց կետերը կբացի, ով որ հպարտանա, Հոբի գրքում գրված է, որ Աստված խլում է հպարտ ծերերից խելքը եւ նրանք մոլորվում են անճանապարհ անապատում, ամեն։ Եվ կարդում եմ որպես վերջնաբան, թո էսի մեր ավետարանի սերտողությունից իրականից դուրս է, բայց իրականից 119 Սաղմոսը լավ դուք կընթերցեք, ժամանակ չկա, 119 Սաղմոսում գրված է, որ ես իմ ուսուցիչներից ավելի իմաստուն եղա, որովհետև ամեն օր քո խոսքերը իմ մտածությունս էր, ծերերեն ավելի իմաստուն եղա, որովհետև քո պատվիրանները սիրեցի, ամեն, թո Տերը փառավորվի, հասկացեք Աստծո ժողովուրդ, որ նոր կտակարանը եւ Աստվածաշունչը մարդու բան չէ, դու պիտի մեռնեք, Քրիստոսը գա ձեր մեջ ծնվի ու մեծանա եւ Քրիստոսը կդառնա ձեր միջից վարդապետողը եւ բոլոր մանուկներին նայելով, նրանց ասակներին նայելով այնպես կմեկնի, որ շվարած կմնան մանուկները, ամեն, թո Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք Մատթեոս 7-րդ գլխի սերտողությունը, ամեն։